Darsuko ora. Ավելի հետաքրքիր. Media Mag. Լավագույն ժամանցային հարցակը Հայաստանում. Ալիքի գործընկեր. Միլիարդատեր Ջոն Ռոքֆելլերի փողաբեր խորհուրդները. Մարդ, ով դարձավ առաջին դոլարային միլիարդատերը մարդկության պատմության մեջ, հետաքրքիր է, բայց նա երբեք փողերի վրա կենտրոնացած չի եղել. Ջոն Ռոքֆելլերը ապրել է 97 տարի եւ այդ ընթացքում թողել է մի քանի խորհուրդներ կապիտալը կրկնապատկելու մասին։ Մեդիամագը ներկայացրել է դրանցից մի քանիսը։ Խնայիր փողերդ։ Փնտրիր, որտեղից կարելի է գտնել էժան կամ մեծածախ ապրանք։ Նախապես կազմիր գնումների ցուցակ եւ գնիր միայն այն, ինչ կա ցուցակում։ Եթե դու քիչ փող ունես, պետք է բիզնես անել։ Եթե փող ընդհանրապես չկա, պետք է անհապաղ բիզնես սկսել։ Հենց հիմա։ Դեպի հսկայական հարստություն ճանապարհը անկած է пассив եկամուտի միջոցով։ Եկամուտ, որը անընդհատ գալիս է, անկախ ձեր ջանքերից։ Ստեղծիր пассив եկամուտի աղբյուր և ապրիր քո հաճույքներով։ Շփվիր, փողը ձեզ գալիս է այլ մարդկանցից, չշփվող մարդիկ չափազանց հազվադեպ են հարուստ լինում։ Ուսումնասիրիր հարուստ մարդկանց կենսագրությունն ու մտքերը։ Երազանքներ, դրանք ամենագլխավորն են քո կյանքում։ Կարևոր է երազել և հավատալ, որ երազանքները կիրականանան։ Օգնիր մարդկանց, ոչ փողի համար, այլ ամբողջ սրտով։ Մի վախեցեք հրաժարվել լավից, հանուն գերազանցի։ Եթե ձեր միակ նպատակն է հարստանալ, դուք երբեք չեք հասնի դրան։ Ինչպես շփվել բարդ մարդկանց հետ։ 5 խորհուրդ։ Ասում են, մարդը ամեն ինչի հետ էլ համակերպվում է, եւ կյանքի ռիթմի, եւ կյանքի ամեն տեսակ պայմանների և ամեն տեսակ մարդկանց հետ։ Ինչպես ենք մենք կարողանում ապրել իրարից այսքան տարբեր մարդկանց կողքին։ Համակերպվում ենք, սովորում, մենք հարմարվում ենք ամեն տեսակ հանգամանքների հետ, անդուրժում ենք մարդկանց, ովքեր մեզ հաճելի չեն, հաճախ ստիպված ենք դա անել։ Բայց կարելի է մի փոքր հեշտացնել այդ մարդկանց հետ շփումը։ Հոգեբանները նման դեպքերում խորհուրդ են տալիս։ Շատ ճպտացեք, մի սպասեք, թե դիմացին առաջինն է քայլ անելու, սառույցը հալեցնելու համար։ Առաջինը դա դուք ինքներդ արեք։ Շփտացեք։ Նա դա ձեզանից ամենաքիչն է սպասում։ Շփիտը խոսում է այն մասին, որ դուք բարյացակամ ու ընկերական եք տրամադրված։ Շփտացեք։ Դրական լիցքեր, զգացմունքներ փոխանցեք իրար։ Միշտ ապեք եզրակացություններ անել։ Բարդ բնավորություն ունեցող մարդկանց հետ շատ դժվար է շփվելը, քանի որ ժամանակ է պահանջվում, որ նա, այսպես ասած, բացվի ու դուք ճանաչեք նրան։ Բայց պետք չէ շտապել։ Ինչպես ասում են, մի դատեք գրքի մասին ըստ կազմի։ Դուք երբեք նախորոք չեք կարող իմանալ մարդու բնավորության գծերը, եթե նա փակ է։ Դուք երբեք նախորոք չեք կարող իմանալ մարդու բնավորության գծերը, եթե նա փակ է, դա չի նշանակում, որ մտերմանալուց հետո էլ նույնը կլինի։ Չի ծիծաղում, չի նշանակում հումորի զգացում չունի։ Գուցե դուք շատ ընդհանուր հետաքրքրություններ ունեք։ Խոսեք, այսպես ասած, անվտանգ թեմաներից։ Եթե դուք կարծում եք, որ դիմացի մարդու հետ դժվար է շփվելը, ոչ մի դեպքում մի խոսեք քաղաքականությունից, երկրի վիճակից, սոցիալական խնդիրներից։ Խոսակցությունը վարեք ավելի թեթև թեմաների շուրջ՝ եղանակ, սիրած երաժշտություն, մեքենաներ, երկրներ եւ այլն։ Ոչինչ սրտին մոտ մի ընդունեք։ Նման մարդիկ իրենց խոսքում հաճախ են վիրավորում դիմացին։ Հավատացեք, նրանք դա հաճախ չմտածված են անում։ Նրա խոսքերը որպես անձնական վիրավորանք մի ընդունեք։ Խոսակցությունը ձեր տարածքում բարեք։ Եթե դուք պետք է հանդիպեք նման մարդու հետ եւ ինչ որ հարց քննարկեք եւ նախորոք գիտեք, որ նրա բարդ բնավորության պատճառով կաշկանդվելու եք, հանդիպումը ձեզ համար ծանոթ եւ հարմար տարածքում նշանակեք, որպեսզի խուսափեք ավելորդ լարվածությունից։ Այս խորհուրդները կօգնեն հարստանալ։ Դրամական միջոցները չեն բավարարում ճիշտ այնքան ժամանակ, քանի դեռ չես սովորել դրանց հետ հարկ եղած ձևով վարվել։ Կոսմոպոլիտան հոգեբանությունը գիտի հարստանալու արագ և օրինական ճանապարհը։ Մենք բարբերաբար ծանոթանում ենք հարուստ մարդկանց ցուցակին,
Անթակույց հետաքրքրասիրությամբ հարցնում ենք մեր գործընկերոջը իր աշխատավարձի չափի մասին։ Եվ իհարկե ցուցաբերում ենք անառողջ աշխուժություն, երբ հարևանուհին կայանում է իր Porsche Cayenne-ը մեր դարն ապրած մեքենայի կողքին։ Այդ ինչ փողերով, բացականչում ենք ցասումով, քանի որ անկեղծորեն չենք հասկանում, թե որտեղից կարելի է վերցնել այդքան շատ։ Թերևս բոլորս էլ տեղյակ ենք տնտեսագիտության դասընթացներից, որ դրան ընդամենը լիկվիդային միջոց է, և այդ թղթի կտորների քանակն արտացոլում է պահանջարկն ու առաջարկը, բայց տեղավորել սեփական անձը այդ պարզունակ սխեմայի մեջ չի հաջողվում, ինչպես չի հաջողվում մեկնել արձակուրդներին Փարիզ։ Պարզվում է, որ խնդիրը հնարավոր է լուծել ընդամենը լսելով սեփական անձին, սովորելով ըմբոստանալ և գնահատելով սեփական երջանկության իրական արժեքը։ Ճիշտ ծնվիր։ Որոշումն այն մասին, որ եկել է դրան վաստակելու ժամանակը, երբեք չի կայացվում հանկարծակի, այն հասունանում է աստիճանաբար, որպես տասնյակ հազարավոր հաճախ չգիտակցված որոշումների արդյունք, պնդում է Կոսմո հոգևոր լուծաբանը։ Դրամի վերաբերյալ կոնկրետ մտքերը վկայում են մարդու կյանքի իմացության առումով որոշակի ձեռքբերումների մասին։ Եթե որոշել ես, որ քեզ հարկավոր է 32.125.000 դրամ նոր բնակարան գնելու և ծնողներից առանձին ապրելու համար, ուրեմն դու սովորել ես տարանջատել դրամ ձեռքբերելու ցանկությունը քո այլ զգայական պահանջներից։ Մենք երազում ենք վերացական մեծ հաջողության մասին, չգիտակցելով, որ իրականում մենք ցանկանում ենք սեր, հավանություն և պաշտպանություն։ Ֆինանսների հետ մեր փոխհարաբերությունները պայմանավորվում են ընտանեկան հարաբերությունների փորձով, երեխա ծնող, քույր-եղբայր։ Դրանցում գրաված դիրքից է կախված նաև բարիքներ ձեռքբերելու մեր կողմից ընտրվող սկզբունքը։ Ըստ փորձագետի եղանակները երկուսն են՝ մայրականը, երբ դրամը բաշխվում է վերևից, և արուականը, երբ դու ինքդ ես որոշում քեզ անհրաժեշտ գումարի չափը։ Պարզիր քո հարաբերությունները դրամի հետ։ Այդ նպատակով նախ ռևիզիա կատարիր պայուսակումդ, այնտեղից դուրս բեր 5 իր։ Ճշտիր թե ինչպես են դրանք քեզ մոտ հայտնվել, գնել ես դրանք, ստացել որպես նվեր, թե գտել ես փողոցում։ Ամենից թանկարժեք իրը և ճանապարհը, որով այն քեզ մոտ է հայտնվել, կհուշեն սոցիալական սննդի քո եղանակը։ Հստակեցրու ցանկություններդ։ Դրամն էներգիայի 100%-անոց համարժեքն է, վստահեցնում է հոգևոր լուծաբան Նանա Կրոմա։ Հիշենք հայտնի պատմությունը, եթե մոլորակի վրա եղած ամբողջ դրամը հավասարապես բաշխենք մարդկանց միջև, ապա որոշ ժամանակ անց ամեն բան կվերադառնա իր նախկին տեղը, աղքատները կդառնան աղքատ, իսկ հարուստները հետ կբերեն իրենց հարստությունը։ Պարզապես վերջիններս չեն զրկում իրենց ցանկանալու իրավունքից։ Ցանկությունը մի հզոր մղիճ ուժ է, որ ստիպում է նպատակներ դնել և հասնել հաղթանակի։ Ցանկության ձևավորման հարցում կարևորագույն դեր ունի 3 տարեկանների ըմբոստացումը, երբ երեխան առաջին անգամ հայտարարում է իր պահանջների մասին։ Դեռահաս տարիքում լուծվում է մի այլ բարդագույն հարց՝ չլինել ուրիշներից վատ, միաժամանակ պահպանելով անհատականությունը։ Եթե մեզ ինչ-ինչ պատճառներով չի հաջողվել լիարժեքորեն անցնել ծնողների կամքին հակառակվելու այս 2 կարևորագույն փուլերը, ապա հասուն տարիքում մենք ի վիճակի չենք լինի տարբերել մեր սեփական ցանկություններն ուրիշների թելադրանքից։ Հոգեբաններն առաջարկում են մի պարզագույն վարժություն. ձեռքը դիր կրծքավանդակի շրջանում, շնչիր հանդարտ, պատասխանիր «ինչ եմ ուզում» հարցին։ Անկախ պատասխանի պարզությունից, լինի մեկ գավաթ սուրճ, անուշահոտ յուղերով լոգանք թե մերսում, մարմինը ազդանշան է ստանում, նրան լսում են, իսկ դու ինքդ սովորում ես տեղայնացնել իրական ցանկություններդ և ձևակերպել դրանք։ Հաշվիր զրոները։ Իզուր չէ, որ երջանկությունը փողի մեջ չէ, ասացվածքն ունի իր ցինիկ շարունակությունը, այլ դրա քանակի։ Որքան փող է քեզ հարկավոր հարցին տրվող, ինչքան շատ այնքան լավ պատասխանը չքավորության բանաձևն է։ Այն հուշում է, մարդը փող հաշվել չգիտի, վստահեցնում է փորձագետը։ Դա արատավոր անվերջության է վերածում նրա ընտրությունը, զրկելով բավարարվածությունից և հաճույքից։ Մշտապես համեմատելով մեզ ուրիշների հետ և արժե զրկելով սեփական նվաճումները, մենք քողարկում ենք մի շատ ավելի բարդ խնդիր, համառորեն չենք նշում ցանկալի եկամտի ճշգրիտ չափն այն դեպքերում,
Երբ վախենում ենք չհամապատասխանել ծնողների, քույր եղբայրների, գործընկերների կամ ղեկավարության սահմանած ստանդարտներին։ Հարուստի մտածելակերպ ձեռք բերելու համար պետք է պատասխանատվություն ստանձնել սեփական եկամտի չափի համար։ Հենց որ հերթական անգամ բռնացնես ինքդ քեզ, հարևանից հետ չմնամ կամ Աննայի գոհարի Լիլիթի պես եմ ուզում մտքի վրա, հարց տուր ինքդ քեզ. Ինչու և ինչ եմ ես կոնկրետ ցանկանում։ Ում փոխարենես վճարում։ Ունեցածդ ամենամեծ հարստությունը դու ինքդ ես։ Սեփական անձի համար պատասխանատվություն կրելը մեծ արվեստ է։ Դրանով դու հրաժարվում ես վճարել ուրիշների փոխարեն։ Եվ պետք է սկսել դա անել, կատարելով երկու փոքր քայլ։ Ինքնուրույնություն։ Գիտակցիր, դու և ծնողներդ տարբեր անհատներ եք։ Քո ծնվելու փաստն ամենևին չի նշանակում, թե դու ամբողջ կյանքովդ մեկ նրանց պարգես։ Դու կարող ես և պարտավոր ես ունենալ նպատակներ, երազանքներ, ձգտումներ։ Ի վերջո, եթե դու լինես երջանիկ ու հաջողակ, ծնողներդ միայն ուրախ կլինեն։ Անկախություն։ Պատասխանիր հետևյալ հարցին. Ինչ են քեզ համար աշխատանքը և փողը։ Եթե սոսկ ինչ-որ մեկը ակնածանքը, հավանությունը կամ սերը առաջացնելու միջոց, դու փակուղ ու առաջ ես։ Սոցիումը և անձնական ցանկությունները բոլորովին տարբեր կատեգորիաներ են, չի կարելի դրանք շփոթել։ Եղիր պատրաստ։ Վաստակած դրամի չափն անմիջականորեն կախված է մարդու ներքին պատրաստության աստիճանից, վստահ է փորձագետը։ Քանի դեռ ներքին ցուցիչդ օքեյ չի տվել, ասենք 300 000 դրամ նշանակետին, այդ գումարը դու երբեք չես վաստակի։ Բավական չէ միայն պատկերացնել անդրաժեշտ գումարը, փորձիր մտովի դիպչել թղթադրամներին և հաշվել դրանց քանակը փաթեթում։ Հիշիր, եթե հարկ եղածին պես չնախապատրաստվես հարստությանը, միգուցե և չկարողանաս դրանից օգտվել։ Քո ենթագիտակցությանը քաչ հայտնի է, թե որքան դրամ է քեզ հարկավոր և ինչի համար, նրան մոլորեցնելը պարզապես անհնար է։ Ավելցուկի դեպքում տեղի է ունենում ձերբազատում ավելորդ էներգիայից, տվյալ դեպքում փողից։ Կվատնես գանձերդ սուրճի ավտոմատի վրա և ոչ մի հաճույք չես ստանա։ Մրցակցիր։ Անշուշտ քեզանից բացի կան և ուրիշ վառ երևակայության դեր մարդիկ, որի զորու են պատկերացնել կախարդական հոտով թափթազա, այսպես ասած, թղթադրամների փաթեթը։ Բացի այդ, նրանք լիովին վստահ են իրենց արհեստավարժությանը և ամենևին էլ չեն կարծում, թե լավ վաստակելն ամոթ է։ Հետևաբար, եթե ուզում ես հարուստ լինել, մրցակցիր։ Մրցակցությունը ներառում է մեխանիզմներ, որոնք մշակվել են մեր կողմից քույրերի, եղբայրների և ծնողների հետ շփվելու ընթացքում։ Դա է պատճառը, որ հաճախ գործի է դրվում մեղավորության և վախի զգացումը։ Նման դեպքերում մենք մրցակցի դերում ենք փորձում տեսնել մեր մտերիմ ազգականներից որևէ մեկին։ Զգացմունքներդ տիրապետելու համար խորը շունչ քաշիր և հիշեցու ինքդ քեզ։ Դու շփվում ես գործընկերներիդ և ընկերներիդ հետ, այլ ոչ թե մասնակցում ընտանեկան ընթրիքի, ուր ծնողներդ քեզանից բացատրություններ են պահանջում անրահաշվի ստուգողականից ստացած երեքի կամ դասամիջոցներին ցուցաբերած ոչ պատշաճ վարքի համար։ Այնուհետև դուր ինքդ քեզ հետևյալ հարցերը. որքանով է ինձ համար կարևոր հաղթանակը։ Ինչու ես չեմ ցանկանում ինձ հաղթանակ թույլ տալ։ Ծախսիր խելամիտ։ Երբ մենք փող չենք ունենում, տարապում ենք անբավարարվածության բարդույթով, բայց հենց որ այն շատ է լինում, չգիտես ինչու մենք տագնապ ենք ապրում, վախ և ամոթ։ Հրաժարվում ենք ռացիոնալ ծախսել մեր եկամուտները, խնայում ենք կամ քամում տալիս, քանի որ վախենում ենք, որ կլինենք ծնողներից ավելի հաջողակ։ Բացի այդ, հավանաբար վախենում ենք մերժել նրանց կողմից գրված կյանքի սցենարը և զրկվել նրանց հավանությունից ու աջակցությունից։ Փողը չարիք է ասույթի տակ, մեծագույն վախ է թաքնված, բացատրում է փորձագետը։ Վերջինիս ի հայտ գալուն պես, պետք է ոչ թե թաքնվել, այլ վախին ընդառաջ գնալ։ Այսինքն, լավ է սկսել օգտվել եկամուտներից հիմա և այստեղ։ Եթե անընդհատ քեզ ստիպում ես խնայել տարածիորեն ամենուր, մի պահ մտածիր, թե ինչում ես քեզ իրականում սահմանափակում, ինչը կամ ում ես դու վախենում կորցնել։Կաց ունենալու նոր պարվեստը ասում է. Ավելի դրական փորձ ունենալու ձգտումն ինքնին բացասական փորձ է, ու սեփական բացասական փորձի ընդունումն ինքնին դրական փորձ է, զարմանալիորեն այդպես է։
դրականի վրա ֆիքսվելը մեզ միայն հիշեցնում է մեր անհաջողությունների, մեր թերությունների, մեր ձախողումների մասին։ Ի վերջո որևէ իսկապես երջանիկ մարդ չի կանգնի հայելու դիմաց եւ չի կրկնի, որ երջանիկ է։ Նա պարզապես երջանիկ է։ Տեխասում ասացված կա. Փոքր շունը բոլորից բարձր է հաչում։ Վստահ մարդը չի ճգնի ապացուցել, որ վստահ է։ Հարուստքին ապացուցելու կարիք չունի, որ հարուստ է։ Դու կամ այդպիսին ես, կամ այդպիսին չես։ Եթե անընդհատ երազում ես մի բանի մասին, ուրեմն գլխումդ անընդհատ պտտվում է մի թաքուն միտք, քո ուզածը չունես։ Մեր այսօրվա հասարակությունը տարապում է սոցիալական ցանցերում տարածված սպառողական մշակույթի խայծերով։ Վայնայր, իմ կյանքը քոնից ինչքան լավն է։ Ու ծնվում է մի սերունդ, որը կարծում է, թե բացասական փորձառությունը, մտահոգությունը, վախը, մեղքը վատ բան է։ Մենք վատ ենք զգում վատը զգալու համար։ Մենք մեզ մեղավոր ենք զգում մեղավոր զգալու պատճառով։ Մենք ճղայնանում ենք ճղայնանալու պատճառով։ Մենք մտահոգվում ենք այն պատճառով, որ մտահոգվում ենք։ Ինչ է կատարվում մեզ հետ։ Ահա ինչու պիտի կարողանանք թքած ունենալ։ Հենց այս ունակությունն է փրկելու մեզ։ Պետք է համակերպվել այն մտքին, որ կյանքում ամեն ինչ թարսու շիտակ է ու դա նորմալ է, որովհետև միշտ էլ այդպես է եղել ու այդպես է լինելու է։ Ինչքան շատ ես փորձում հարստանալ, այդքան ավելի աղքատու թերարժեք ես քեզ զգում, անկախ նրանից, թե որքան փող ես իրականում վաստակում։ Ինչքան ավելի ինքնամոռաց ես փորձում առավել սեքսուալ ու ցանկալի լինել, այնքան ավելի այլանդակ ես քեզ պատկերացնում, անկախ քո իրական ֆիզիկական տվյալներից։ Որքան շատ ես ուզում լինել երջանիկ ու սիրելի, այդքան ավելի միայնակ ու երկչոտ ես դառնում։ Որքան շատ ես ուզում հոգեպես հարուստ դառնալ, այդքան ավելի եսակենտրոն ու ցածր ես դառնում այդ ճանապարհին։ Թքած ունենալ նշանակում է բոլոր խնդիրների ու վտանգների աչքերին նայել ու գործել։ Թքած ունենալը կարող է առաջին հայացքից հեշտ թվալ, բայց իրականում շատ բոզբաշ բան է։ Ես նույնիսկ չգիտեմ, ինչ ասացի հենց նոր, բայց դե թքած ուղղակի բոզբաշը լավ է հնչում, որոշեցի դա գրել։ Այսօր մենք կանգնած ենք հոգեբանական համաճարակի առջև, որտեղ մարդիկ այլևս չեն գիտակցում, որ երբեմն լիովին նորմալ է ցեղտ ընկնելը։ Ցավն իր բոլոր տեսակներով մեր մարմնի ամենաարդյունավետ գործիքն է, որը մեզ մղում է գործողության։ Ցավը մեզ սովորեցնում է ինչի վրա ուշադրություն դարձնել, երբ երիտասարդ ենք և անհոգ։ Այն ցույց է տալիս, թե ինչն է մեզ համար լավ, իսկ ինչը վատ։ Այն օգնում է հասկանալ մեր սահմանափակումները և հետևել դրանց։ Այն մեզ սովորեցնում է քիթը չմոտեցնել շիկացած թավային և մեխը չկպցնել էլեկտրալարին։ Հետևաբար միշտ չէ, որ օգտակար են ցավից խուսափելն ու միայն հաճույք փնտրելը։ Երբեմն ցավն այնքան կարևոր է մեր բարեկեցության համար, որ դառնում է կենաց մահու խնդիր։ Խնդիրները երբեք չեն պակասում, դրանք պարզապես փոխարինում են իրար և կամ նոր որակ ձեռք բերում։ Գոռոզամտությունը նարցիսային փուչիկ է, որն անընդհատ ուրճում է և աղավաղում ամեն ինչ։ Մշտապես զոհի կեցված կունենալը նույնքան եսասիրական է, որքան սեփական անձով հմայվելը։ Տեխնոլոգիաների դարաշրջանը լուծել է մեր հին տնտեսական խնդիրները, մատուցելով նոր հոգեբանական գլուխկոտրուկներ։ Համացանցում այո, հեշտորեն կգտնես ուզածդ տեղեկությունը, բայց եւ ձեռք կբերես անվստահություն, վարանումի, երկմտանքի տառապանքը։ Ինքնաճանաչումը սոխի պես է, այն բազմաշերտ է, եւ որքան շատ մաքրեք, այդքան շատ եք արտասվելու։ Հաճույքը երջանկության ոչ թե պատճառն է, այլ արդյունքը։ Եթե դու մնացած ամեն ինչը ճիշտ անես, ուշքի բերես արժեքներդ ու չափանիշներդ, ապա հաճույք ինքնաբերաբար կստանաս։ Շատ ավելի լավ կլինի, որ դու քեզ սակավագետ համարես ու մտածես, որ սովորելու շատ բան ունես։ Այդ կերպ կխուսափես սնապաշտությունից, չես տրվի տխմարություններին, միշտ կաճես ու կավելացնես գիտելիքներդ։ Կյանքի օրենքն է, ձախողումներ էլ կլինեն, հիասթափություններ էլ, դժբախտություններ էլ։ Կղանք վիճակ է, նորմալ է։ Մենք անընդհատ ենք ընտրություն կատարում, գիտակցելով կամ անգիտակցաբար, անընդհատ։ Կյանքը հակասական բան է, հենց քեզ թվում է, թե մարտնչում ես ամբողջ աշխարհի դեմ, ուրեմն իմացիր, որ կռվում ես ինքդ քո դեմ, ընդամենը։ Ռոմանտիկ սերն իրոք յուրատեսակ կոկային է, վախենալու աստիճանի նման է,
գրգռում է ուղեղի ճիշտ նույն հատվածները, ինչ կոկայինը։ Կարճ ժամանակով կայֆ է տալիս, ստիպում է մի քիչ լավ զգալ, իսկ հետո կոկայինի պես շատ ավելի մեծ խնդիրներ է ստեղծում։ Կոնֆլիկտը ցույց է տալիս, թե ով է մեզ սիրում առանց նախապայմանների, իսկ ով ուղակի օգուտներ քաղում։ Անհավատարի մարդը պիտի լրջորեն զբաղվի իրենով պարզելու համար, թե հատկապես ինչն է դրդել հարվածի տակ դնել վստահությունը։ Տարօրինակ է, բայց մահվան սփռած լույսն է թույլ տալիս տեսնել կյանքի ստվերը, չափել ու գնահատել այն։ Եթե մահը չլիներ, ամեն ինչ կլիներ անիմաստ ու պատահական։ Բոլոր արժեքներն ու չափանիշները կկորցնեին իրենց նշանակությունը։ Պետք չէ վախենալ, երբեք։ Մեջբերումները Մարկ Մենսոնի թքած ունենալու նուրբ արվեստը գրքի հայերեն տպագիր թարգմանությունից։ Տեքստային տարբերակի հղումը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Ինչու պետք չէ ամբողջ ուժերով լուծել ուրիշների խնդիրները։ Կյանքը երբեմն ավելի դաժան է, քան մենք սպասում ենք։ Որքան էլ մեծ լինի մտերիմների բեռը ձեր ուսերին վերցնելու, բարդ իրավիճակներում նրանց օգնելու ցանկությունը, կանգ առեք, լավ մտածեք, արդյոք հարկավոր է ձեզ վրա վերցնել ամբողջ պատասխանատվությունը։ Դուք իհարկե կարող եք խրախուսել մարդկանց, նրանց մոտիվացնել որոշակի գործողությունների, բայց ոչ բավարարել նրանց պահանջները և լուծել խնդիրները։ Միշտ հաշվի առեք հետևել 4 պատճառները, ինչու հարկավոր չէ ամբողջ ուժերով լուծել ուրիշների խնդիրները։ Մարդիկ բնույթով հնարամիտ են, ստրեսակայուն։ Մենք հաճախ թերագնահատում ենք մարդկանց հարմար ողականությունը, կայունությունը, հնարամտությունը։ Բավական չէ, որ ամեն ինչ բարդացնում ենք չափազանց հոգատարությամբ, երբեմն ինքներս ենք մեղավոր նրանում, որ մարդկանց թույլ ենք տալիս օգտագործել մեզ։ Հավատացեք, մարդիկ կարող են ավելին, քան մենք մտածում ենք։ Երբ մարդուն թույլ ենք տալիս նրա փոխարեն որոշում կայացնել, նրան թույլ ենք տալիս թուլանալ, նստել մեր ուսերին։ Խելամիտ է ողջ ջանքերը ներդնել սեփական գործողություններում և որոշումներում, մարդկանց մոտիվացնել նույնն անել։ Օգնությունն ու աջակցությունը նպաստում են զարգացմանը, իսկ խնդիրների վերացումը կանգնեցնում է այն։ Հարկավոր է տարբերակել մարդուն աջակցելը և նրա փոխարեն բոլոր դժվարությունները հաղթահարելն ու խնդիրները լուծելը։ Ըստ էության դուք չեք լուծում նրա խնդիրները, քանի որ նրան ավելի լավը ուժեղ և խելացի չեք դարձնում։ Ավելի լավ է օգնել նրանց ինքնուրույն ելք գտնել բարդ իրավիճակից։ Մենք չգիտենք ինչն է ավելի լավ։ Անկեղծ ասած, մենք ոչ միշտ ենք իմանում, ինչ է հարկավոր ուրիշների խնդիրները լուծելու համար։ Մեզ իհարկե կարող է այդպես թվալ, բայց եթե այդպիսի հարցերում փորձագետ չեք, վստահ չեք, որ գիտեք խնդրի իդեալական լուծման տարբերակը, նրան պարզապես արջի ծառայություն եք մատուցում։ Իսկ եթե դուք միակ բարեգործը չեք չակերտավոր, կարող եք պատկերացնել մարդ որքան իրար հակասող խորհուրդներ է ստանում, նրան հնարավորություն տվեք լուծել խնդիրները։ Ուրիշի պատասխանատվության ստանձնումը ոչ ոքի օգուտ չի բերում։ Կոնֆուցիոսին վերագրվում էր հետևել արտահայտությունը. «Մարդուն ձուկ տալով նրան կկերակրեք մեկ օր, սովորեցրեք մարդուն ձուկ որսալ, և դուք նրան կկերակրեք ամբողջ կյանքի համար»։ Խնդիրների լուծումը իհարկե կարող է դիտարկել որպես ձուկ, հնարավոր է դուք հաճույք եք զգում, որ կերակրել եք քաղցած անձի, բայց փաստացիորեն դուք չեք լուծել հիմնական խնդիրը։ Դուք մարդուն հնարավորություն չեք տալիս անցնել սեփական ճանապարհը և դաս ստանալ։ Ինչպես դառնալ ավելի ինքնավստահ 10 ոսկե խորհուրդ։ Մենք բոլորս մարդ ենք և բոլորս էլ մի շարք թերություններ ունենք, բայց տեռահասության տարիքում այդ թերություններն ավելի արտահայտված և մեծ են թվում մեզ։ Մեզ հատուկ է մեր առավելությունները փոքրացնելը կամ ընդհանրապես չնկատելը, իսկ թերությունները չափազանցնելը։ Այստեղից էլ ծագում է սեփական անձի նկատմամբ անինքնավստահության խորը զգացումը։ Ինչպես դառնալ ավելի ինքնավստահ։ Entertrain գայքը ներկայացրել է մի քանի խորհուրդ։ Առաջին՝ գտիր ի վերուստ քեզ տրված շնորը։ Կազմիր այն գործերի զբաղմունքների ամբողջական ցուցակը, որոնք կարողանում ես լավ անել։ Գրի առ անգամ ամենափոքր հմտությունները։ Միգուցե կարողանում ես հրաշալի բանակցություններ վարել կամ հաշտեցնել նույնիսկ ամենաուժեղ կռվարարներին, կամ գուցե բոլորից լավ ես հասկանում ֆիզիկա։ Կենտրոնանալով քո տաղանդների վրա կարողանաս իսկապես գնահատել քեզ։ Տաղանդները կոնկրետ հմտություններ չեն, դրանք կարող են լինել քո մոտեցումները, վերաբերմունքը, զբաղմունքները, որոնք սիրում ես։ Օրինակ, դու կարողանում ես հանգստություն պահպանել նույնիսկ ճգնաժամային իրավիճակներում։
կամ կարողանում ես տրամաբանական կապեր ստեղծել իրավիճակների մեջ եւ տեսնել այն, ինչ ուրիշները չեն տեսնում։ Սրանք եւս տաղանդներ են, որոնք տարբերում են քեզ մյուսներից։ Երկրորդ, որոշակիացրու քո հետաքրքրությունները եւ սիրելի զբաղմունքները։ Զբոսանք, կրեատիվ իրերի պատրաստում, նկարչություն, սրանցից յուրաքանչյուրը կարող է լինել քո սիրելի զբաղմունքը։ Երբ սկսես անել այն, ինչ քեզ ամենից շատ է դուր գալիս, միանշանակ դրանում լավագույնը կլինես։ Դա հնարավորություն կտա քեզ ավելի ինքնավստահ եւ երջանիկ լինել։ Դու այլևս ժամանակ չես ունենա մտածել քո թերությունների մասին, քանի որ հստակ գործով զբաղված կլինես։ Երրորդ, գտիր մեկին, ում կարող ես ընդօրինակել։ Ընդօրինակման առարկան կարող է լինել մի մարդ, ով ամենուր քեզ հետ է։ Օրինակ, ձեր մանկավարժներից կամ ավակ ընկերներից որևէ մեկը, կամ ինչ որ հայտնի մարդ։ Մտածիր այն որակների մասին, որոնք արժանի են ընդօրինակման, որոնք կարող են լինել ֆիզիկական, բարոյական, հոգևոր, զգացմունքային եւ այլն։ Համոզվիր, որ այդ հատկանիշները քեզ իսկապես կարող են բնորոշ լինել։ Փորձիր քեզ համար կատարելատիպ մարդուց հնարավորինս դրական գծեր վերցնել։ Իսկ հետո ուղղակի գերազանցել նրան։ Վատ է այն զինվորը, ով չի երազում գեներալ դառնալ։ Չորրորդ, մի կենտրոնացիր ուրիշների վրա։ Փորձիր ուշադրություն չդարձնել, թե ինչ են մտածում ուրիշները քո մասին։ Դրա փոխարեն ավելի մեծ ուշադրություն դարձրու, թե ինչ են նրանք մտածում իրենց մասին, եւ փորձիր օգնել նրանց ավելի ինքնուրույն ու երջանիկ լինել։ 5-րդ, վստահորեն ընդունիր քեզ ուղված հաճոյախոսությունները։ Երբ քեզ հաճոյախոսում են, գլուխդ մի կախիր, աչքերդ մի փախցրու, մի ասա, ոչ, ես այդպեսին չեմ։ Ուղղակի ժպտա եւ շնորհակալություն հայտնիր։ Ժպիտը միշտ լավ տպավորություն է թողնում մարդկանց վրա։ Նրանք դրականորեն են տրամադրվում քո հանդեպ, իսկ քեզ հնարավորություն է տալիս ավելի լավ զգալու։ 6-րդ, զրույցի ընթացքում նայիր զրուցակցի աչքերին։ Անվստահ մարդկանց աչքերն անընդհատ վազում են։ Ինքնավստահ մարդիկ ուղիղ նայում են զրուցակցի աչքերին։ Դա նրանց վստահության եւ ուժի զգացողություն է տալիս, որը հորդում է քեզնից։ Խոսիր պարզ, առանց կմկմալու։ Իմացիր, որ մարդիկ մշտապես գնահատելու են քեզ, եւ հաճախ նրանք կարող են սխալվել։ Այդ դեպքում ինչու շարունակել անիմաստ ժամանակ ծասել նրանց վրա լավ տպավորություն գործելու համար։ 7-րդ, օգտար քո մասին, կեր առողջ սնունդ եւ ակտիվորեն սպորտով զբաղվիր։ Մի չարաշահիր գիշերային քնի ժամերը, ալկոհոլը, ծխախոտը։ Օգտար քո օրգանիզմի պահանջների մասին։ Հայտնի փափկեցնող քսուկներն ու այլ կոսմետիկ միջոցները քեզ չեն մոտեցնի նրան, ինչ ցանկանում ես դառնալ։ Դա ընդհանրապես դիմահարդարում է, որը ժամանակավոր է եւ կարող է անընդհատ փոփոխվել։ Ինքնավստահությունը պետք է մարդու ներսից լինի։ Ժամանակը ծախսիր կյանքի մասին մտածելով եւ դրանից որոշ եզրակացություններ արա, որպեսզի ինքնավստահ լինես։ Դու պետք է գնահատես քեզ։ Հաջորդը, կարողացիր պաշտպանել ինքդ քեզ։ Եթե մարդիկ երբեմն փորձում են նվաստացնել քեզ, անմիջապես հասկացրու նրանց, որ իրենց կարծիքը ոչ մի կերպ չի կարող ազդել սեփական անձի մասին ունեցած քո կարծիքի վրա։ Ծաղրուցանակի առիթ միշտ էլ կգտնվի։ Օրինակ, ազգանունը, սանրվածքը, վատ տեսողությունը, կազմվածքը, հետաքրքրությունները եւ այլն։ Կարևորը սա դրանքին չտրվելն է, որքան էլ որ վիրավորական լինի։ Պետք է սովորել հանգիստ նայել վիրավորողի աչքերին եւ անտարբերությամբ թափտալու սերը։ 2-3 փորձից հետո նրանց հետաքրքրությունը կսպառվի, չէ՞ որ նրանք ցանկանում էին նեղացնել, հաճույք ստանալ քեզ նեղացնելուց, եւ քանի որ նպատակին չեն հասնում, այլևս չեն շարունակում։ Հենց մի քանի անգամ կարողանաս պաշտպանել ինքդ քեզ, քո վստահությունը սեփական անձի նկատմամբ կամրապնդվի։ 9-րդ, գնահատիր քո անհատականությունը։ Եթե իսկապես գիտես, որ քո մեջ ինչ-որ յուրահատուկ բան կա, մի թաքցրու դա։ Մարդիկ շատ են գնահատում օրիգինալությունը։ Դու կարող ես իսկապես շատ ցանկանալ բարձրահասակ կամ ցածրահասակ լինել, անթերի կազմվածք ունենալ, բայց դու պետք է հասկանաս, որ լինելով այնպիսին, ինչպիսին բոլորն են, կկորցնես քո անհատականությունը եւ կդադարես լինել այնպիսին, ինչպիսին կաս։ Այս հարցի պատասխանը շատ պարզ է. դու յուրահատուկ մարդ ես, ով կարող է մեծանալ եւ սովորել։ Եվ 10-րդ, ուշադրություն դարձրու կեցվածքիդ։ Վստահ կեցվածք, բաց ուսեր, ուղիղ ողնաշար, բարձր պահած գլուխ։ Ահա ինքնավստահ մարդու կերպարը։ Մի կորացիր եւ մի իջեցրու ուսերդ։ Համոզվիր, որ մեջքդ ուղիղ է, ուսերդ նույնպես, իսկ կուրծքդ մի փոքր առաջ է։ Մի մոռացիր ժպտալ։ Այն կզինաթափի անգամ բացասականորեն տրամադրված հակառակորդին։ Լսելով այս խորհուրդները, գործիր։ Եթե լավ բառերը մնան միայն թղթի վրա,
նրանք ուղղակի լավ բարեր էլ կմնան։ Ինքնավստահություն ձեռք բերել այնքան էլ հեշտ չէ, բայց դու անկասկած կարողանաս հասնել դրան, եթե ցանկանաս։ Տեքստային տարբերակը կարդալու կամ պահպանելու համար կարող ես գտնել Օլովակի բնութագրի մեջ։ Քեզ հաճելի տրամադրություն։Ինչպես դառնալ լավ զրուցակից։ Շփման որոշակի հմտություններ հնարավոր է ձեռք բերել, որի միջոցով առավել հեշտությամբ կստացվի շփումը։ Նմանատիպ հմտություններով օժտված են հռետորները, սակայն այդ հմտությունների տիրապետումը չի նշանակում, որ ընկերների հետ հանդիպումները պետք է վերածվեն հռետորական արվեստի մրցակցության։ Զրուցելու արվեստում կարևոր է շատախոսությամբ չտարվել, ինչպես նաև կարողանալ ճիշտ կողմնորոշվել զրույցի թեմաներում։ Նախ պետք է խուսափել հաճախակի «ես» ասելուց։ Ավելի հաճախ ուրիշների շահերից խոսելը եւ սեփական անձը թաքցնելը խոսում է մարդու առանձնահատուկ արժանիքների մասին։ Ճիշտ վարվելակերպը պահանջում է, որպեսզի չխոսենք այնպիսի թեմաներից, որոնք տհաճեն զրուցակցին։ Հանրությանը դուր գալու համար պետք է խոսել այնպիսի թեմաներից, որոնք առավել մոտ են զրուցակցին եւ առավել հետաքրքիր են նրան։ Խոսքը շատ հաճախ կարող է գործել ձեր դեմ։ Այդ իսկ պատճառով պետք է մտածել, ինչ եք խոսում։ Բավականին անքաղաքավարի է խոսել այնպիսի թեմաներից, որոնք անծանոթ են մյուս զրուցակիցներին։ Ամեն խոսքը պետք է լինի հստակ եւ հասկանալի։ Եթե զրուցակիցը ստիպած է ամեն խոսքից հետո ընդհատել եւ խնդրել կրկնել որևէ բառ, ապա շատ շուտ նա կարող է հոգնել այդ խոսակցությունից։ Պետք չէ ցույց տալ, որ խոսակցությունն անհետաքրքիր է կամ ձանձրացնում է ձեզ։ Պետք չէ զրույցի ընթացքում անընդհատ այլ կողմ նայել, հաճախակի ժամացույցին նայել կամ ձեռքի տակ եղած որևէ իրով, օրինակ հեռախոսով խաղալ։ Զրույցի ընթացքում պետք չէ անընդհատ խոսել սեփական գործունեության մասին, չափազանցնել սեփական հետազոտությունը, ունեցվածքը, գովաբանել շրջապատին։ Ոչինչ այնքան դուր չի գալի շրջապատին, որքան խոսակցության լավ թեման։ Դաստիարակված մարդը երբեք չի պատմում հասարակությանը իր անձնական խնդիրների մասին։ Պետք չէ խոսել սենսացիոն, բայց ոչ հավաստի թեմաների մասին։ Պետք չէ զրուցակցին հարցնել հիվանդության մանրամասների մասին։ Պետք է ոչ միայն խոսել իմանալ, այլ նաև լսել։ Ինչպես դուր գալ շրջապատին 12 կանոն։ Երբ մենք դուր են գալիս մարդկանց, նրանք ներում են մեր սխալները կամ վրիպումները, մեզ լավ են վերաբերվում, բարյացակամ են եւ ընդհանրապես հեշտացնում են մեր կյանքը։ Ամերիկացի գիտնականներն անգամ պարզել են, որ միևնույն մասնագիտության եւ զբաղվածության տեր աշխատակիցների աշխատավարձերը կարող են մինչեւ 15%-ով տարբերվել կախված տնորենի վերաբերմունքից։ Մի խոսքով համակրանքի արժանանալը շահավետ է, գրում է Մարիլովը։ Սկսում ենք աստիճանաբար սովորել այդ բարդ գործը։ Ահա մի քանի պարզ կանոն։ Ժպտացեք, անկեղծ, լայն եւ ուրախ։ Կեղծ ժպիտը միայն կվնասի ձեզ, միայն եթե դուք դերասան չեք։ Խորհուրդ հարցրեք, դա բարձրացնում է դիմացինի ինքնագնահատականը եւ չի ընկալվում որպես շողոքորթություն։ Խնդրեք օգնել ձեզ ինչ-որ հարցում, եթե մերժում ստանաք, ամեն դեպքում շնորհակալություն հայտնեք նրա համար, որ ձեզ լսեցին։ Եթե հաջորդ անգամ նույն մարդուն դիմեք, օգնություն ստանալու հավանականությունը շատ մեծ կլինի։ Դիմացինի հետ նմանության պատրանք ստեղծեք։ Մարդիկ հակված են համակրանք տածել այն մարդկանց հանդեպ, ովքեր նման են իրենց։ Հաճախոսություններ արեք, դրանց համար առանձնապես պատճառներ պետք չեն։ Երբեք բացակա մարդու մասին վատ բան չասեք, միայն լավը, առանց մեկնաբանության։ Եթե դուք ոչ մի կերպ համաձայն չեք դիմացինի հետ, ապա սկզբից համաձայն եք մանրուկներու, հետո մի համաձայն եք գլխավորու։ Այդ ժամանակ ձեր հանդեպ ավելի մեծ համակրանք կտածեն, անգամ եթե դուք չփոխեք ձեր տեսակետը։ Քիչ խոսեք, շատ լսեք։ Մարդկանց մեծամասնությունն անկեղծ համակրանք է տածում այն մարդկանց հանդեպ, ովքեր կարող են սփոփել իրենց։ Միայն թե մի պատմեք ուրիշի գաղտնիքների մասին։ Ավելացրեք ձեր արտաքին գրավչությունը, մարզվեք, աշխատեք միշտ եռանդուն և երիտասարդ երևալ։ Հաճախ հիշատակեք դիմացինի անունը խոսակցության ժամանակ։ Անունը մարդու հոգու բանալին է։ Դիմացինին դիմելիս առաջին հերթին իմացեք նրա անունը։ Եթե ինչ-որ բանից նյարդայնացած եք, աշխատեք հանգստանալ։
Նյարդային մարդը մեքենայաբար բացասական ռեակցիա է առաջացնում։ Համեստ եղեք, աշխատեք չցուցադրել ձեր խելքն այն պահին, երբ պետք չէ։ Բարձենկոտներին ոչ ոք չի սիրում։ Եվ ամենագլխավոր խորհուրդը՝ մի կորցրեք ձեր եսը։ Ամենագրավիչ մարդիկ այն մարդիկ են, ովքեր ցանկացած իրավիճակում չեն կորցնում իրենք իրենց։ Օգտվում էի բլոգ Liberale.am-ից։Ինչպես զարգացնել խարիզման 10 հուշում։ Եթե անգամ ձեր պլաններում չկա դառնալ падգամավոր կամ ասենք սեփական կուսակցությունը ստեղծել, ամեն դեպքում մի փոքր խարիզման պետք է ցանկացած աշխատանքում։ Կան տարբեր հնարքներ, որոնք օգնում են արթնացնել եւ զարգացնել ձեր կերպարում խարիզման։ Այնպես վերաբերվեք ձեր զրուցակիցներին, կարծես թե նրանք ամենախելացին են, ամենահետաքրքիրն ու գրավիչը։ Այնպես արեք, որ ձեզ հետ խոսելիս մարդիկ զգան իրենցից բացի ձեզ ոչինչ չի հետաքրքրում, չի շեղում։ Իսկ դրա համար նախադասության ավարտին փոքրիկ իջեցրեք ինտոնացիան։ Նախքան հարցին պատասխանելը երկու վայրկյան դադար տվեք։ Դանդաղ եւ ոչ շատ հաճախ գլխով համաձայնության նշան ցույց տվեք։ Մտածեք լավ բաների մասին, որպեսզի ժպիտն ավելի անկեղծ ու գեղեցիկ լինի։ Մեր ուղեղը տարբերություն չի դնում իրական եւ հորինված մտքերի միջև, եւ նույնական է արձագանքում։ Այնպես որ երբ լավ բան եք մտածում, դա ակնհայտ է դառնում ձեր դեմքին։ Երբ պետք է ողջունել որևէ մեկին, թեթևակի բարձրացեք աթոռից, որպեսզի ձեր հասակների տարբերությունը մեծ չլինի։ Մի ձեռքով սեղմելով նրանը, ձեր մյուս ձեռքը մի թաքցրեք գրպանում։ Եղեք լավ ունկնդիր, ճիշտ դադարներ եւ ճշտող հարցեր տվեք։ Օրինակ հրաշալի ունկնդիր էր Ջոն Քենեդին, ում զրուցակիցները համոզված էին, որ նա իրենց հետ է ամբողջությամբ ողջ զրույցի ընթացքում։ Ճիշտ ընտրեք սեղանի շուրջ ձեր տեղը, հենց դրանից կարող են կախված լինել բանակցությունների արդյունքները։ Երբ մարդիկ դեմ դիմաց են նստած եւ սեղանը կարծես բաժանում են նրանց, նրանք խոսում են կարճ նախադասություններով եւ շուտ հանգում վեճի։ Նստեք զրուցակցի կողքին կամ նրա հետ կազմելով ուղի ղանկյու։ Ցանկացած իրավիճակում պահպանեք մարդկայնությունը։ Ամենազորեղ տիրակալներին առանձնահատուկ խարիզմա է հաղորդում նրանց բարությունը, մարդկային որակները։ Ինչպես ասում է Դալայ Լաման, բարությունը եւս աշխատանք է պահանջում սեփական անձի գիտակցության վրա։ Ազատվեք ինքնահռչակի համախտանիշից, հաջողության հանդեպ վախից, որն անվանում են նաեւ ինքնահռչակի համախտանիշ, տարապում է մարդկության մոտ 70%-ը։ Միշտ մտածեք, որ դուք արժանի եք ձեզ հետ կատարվող բոլոր լավ իրադարձություններին։ Հակառակը վատ է անդրադառնում խարիզմայի վրա։ Ձեր կյանքի կարևոր դեպքերին նախապես պատրաստվեք։ Ձեր մարաթոնյան վազքն առանց նախապատրաստության չի ստացվի։ Միշտ արեք տնային աշխատանքը։ Դրա մեջ մտնում է նաև հանգստանալն ու լիցքաթափվելը։ Միշտ լսեք ձեր սիրած երգերն ու երաժշտությունը կարևոր հանդիպումներից առաջ։ Դա ճիշտ տրամադրվածություն է ստեղծում։ Հեռու մնացեք ծայրահեղություններից։ Աշխատանքի վայրում մի կողմ թողեք սպանիչ քննադատությունները։ Զգույշ եղեք ակնհայտ սիրախաղից։ Ինչպես կազմել գրագետ ռեզյումե եւ դիմել աշխատանքի։ Օգտվում եմ Jobm-ից։ Ձեզ հետ Հայկ Բլբուլյան։ Ինչպես կազմել գրագետ ռեզյումե եւ դիմել աշխատանքի։ Ժամանակակից աշխատանքային շուկան բավականին մրցակցային է եւ ամեն տարի համալրվում են նոր մասնագետներով։ Այդ իսկ պատճառով աշխատանքի ընդունվելու համար կարևոր է զինված լինել համապատասխան գիտելիքներով եւ փորձով։ Պակաս կարևոր չէ նաեւ դրանք ճիշտ ներկայացնելը, քանի որ հենց առաջին տպավորությունից է կախված, արդյոք գործատուն կհրավիրի ձեզ հարցազրույցի, թե պարզապես կջնջի ձեր դիմում նամակը։ Դրա համար հարկավոր է լավ տպավորություն թողնել հենց առաջին իսկ պահից։ Իսկ առաջին տպավորությունը սկսվում է, որքան էլ զարմանալի թվա, ոչ թե ռեզյումեից, այլ էլեկտրոնային հասցեից։ Լավ ռեզյումեն իհարկե ամենակարևորն է, սակայն առաջինը չէ մեր ցուցակում։ Ներկայանալի էլեկտրոնային հասց է։ Առաջինը հենց էլեկտրոնային հասցեն է։ Ինքներդ դատեք, որ հասցեն է ավելի նախընտրելի ու վստահելի։ Դինուլիկ մրութիկ, դինուլ 22, օրինակ շնիկ BKR-ու, թե Դիանա Սարգսյան, dk@sarkisyan.gmail.com։ Այնպես որ պուպուշ ու քնքուշ հասցեները կարող եք պահել ընկերների հետ շփվելու կամ սոցցանցերում գրանցվելու համար։ Աշխատանքի դիմելիս հարկավոր է ձեռք բերել պատշաճ էլեկտրոնային հասցե, մանավանդ որ մեր օրերում լավագույն փոստային ծառայություններն անվճար են։
Ուղեկցող նամակի առկայություն, cover letter. Որքան էլ ձեր ռեզյումեն տպավորիչ լինի, շատ քիչ գործատուներ ձեր թեկնածությունը կդիտարկեն առանց ուղեկցող նամակի առկայության։ Այդ պատճառով հարկավոր է թեկուս հագիրճ, բայց գրագետ եւ առանց translate-ի, այսինքն լատինատար հայերեն, գրել ուղեկցող նամակը, որտեղ հարկավոր է նշել, թե ինչու եք հետաքրքրված համապատասխան աշխատանքով եւ ընդգծել այն հմտությունները, որոնք ըստ ձեզ կարեւոր են տվյալ հաստիքի համար։ Հագիրճ եւ գրագետ ռեզյումե, որպեսի ապագա գործատուն հարյուրավոր դիմողներից հետաքրքրվի հենց ձեր թեկնածությամբ, հարկավոր է ներկայացնել հնարավորինս տպավորիչ ռեզյումե։ Սակայն պետք է հիշել, որ տպավորություն գործելու համար պետք չէ չափազանցնել։ Դա հեշտությամբ բացահայտվում է։ Ռեզյումեն տպավորիչ դարձնելու համար պետք է հետևել հետևյալ կանոններին։ Այն պետք է լինի հագիրճ ու հստակ, եւ չպարունակի ավելորդ տեղեկություն։ Լավագույն դեպքում պետք է սահմանափակվել 1 կամ 2 էջով եւ չգրել այնպիսի մանրամասներ, որոնք ձանձրալի կլինեն գործատուի համար։ Նմանօրինակ տարածված սխալներից են օրինակ ամուսնական կարգավիճակ, ազգություն, քաղաքացիություն, ծննդյան տարեթիվ կամ վայր նշելը։ Հավատացեք, եթե դուք իրոք համապատասխանում եք, դրանք դժվար թե հետաքրքրեն գործատուին։ Ճիշտ չէ նաև ռեզյումեի առաջին տողում CV կամ ռեզյումե վերնագիր դնելը։ Այդտեղ պետք է գրվի միայն անուն ազգանունը։ Կոնտակտային տվյալներ։ Այս բաժնում գրվում է էլեկտրոնային հասցեն և հեռախոսահամարը, որպեսի գործատուն կարողանա կապ հաստատել ձեզ հետ։ Այստեղ պետք է հիշել, որ հարկավոր չէ գրել ձեր ունեցած բոլոր էլեկտրոնային հասցեները, գրեք միայն մեկը և առավելագույնը երկու հեռախոսահամար։ Աշխատանքային փորձ։ Դրանից հետո ներկայացնում եք ձեր աշխատանքային փորձը, որը շարադրելիս պետք է սկսել հակառակ հերթականությամբ, սկզբում նշելով ձեր ներկայիս կամ վերջին աշխատանքը, այնուհետև դրան նախորդողները, եւ ամեն մեկի համար նշել համապատասխան տարեթվերը։ Գրում եք ընկերության անվանումը, ձեր պաշտոնը, ինչպես նաեւ պարտականությունները եւ ձեռքբերումները, որոնք ունեցել եք տվյալ պաշտոնում։ Կրթություն։ Կրթությունը նույնպես նշվում է հակառակ հերթականությամբ, եւ դպրոցի մասին տեղեկությունը կարելի է բաց թողնել, եթե ունեք բարձրագույն կրթություն։ Նշում եք ընդունվելու եւ ավարտելու տարեթվերը, կրթական հաստատության անվանումը, ֆակուլտետը եւ բաժինը։ Լեզուների իմացությունը եւ այլ հմտություններ։ Վերջում նշում եք լեզուների իմացությունը եւ այլ հմտություններ, եթե դրանք կարեւոր են տվյալ հաստիքի համար։ Շատերը ռեզյումեն կազմելիս նշում են մի շարք այնպիսի ընդհանուր հմտություններ, ինչպիսիք են նպատակասլաց, թիմային ոգի ունեցող եւ այլն։ Ինչտեղ ձեր նշած հմտությունները պետք է համապատասխանեն տվյալ աշխատանքի համար գործատուի պահանջներին։ Մյուս կողմից էլ կարիք չկա նշելու ձեր բոլոր հմտությունները, որոնք այդքան էլ կապ չունեն գործի բնույթի հետ։ Օրինակ, բանկ դիմելիս իմաստ չունի նշել, որ մասնակցել եք խոհարարության դասընթացների։ Լուսանկար։ Շատերը ռեզյումեին կցում են նաև իրենց լուսանկարը, նույնիսկ այն դեպքում, երբ գործատուն պահանջների մեջ դա չի նշել։ Փորձեք հիշել, որ այդ դեպքում իմաստ չունի լուսանկար կցել, ի վերջո ձեզ հարցազրույցի են հրավիրելու ձեր գիտելիքների և փորձի հիման վրա։ Իսկ այն դեպքերում, երբ պահանջվում է, ներկայացրեք պարզ և առանց ավելորդությունների լուսանկար, ոչ թե մեկը նրանցից, որ տեղադրում եք սոցիալական ցանցերում։ Միշտ պետք է հիշել, որ ռեզյումեի նպատակը ուշադրություն գրավելն է, և վերնշված կանոններին հետևելու դեպքում վստահաբար կարողանաք գրավել ցանկացած գործատուի ուշադրությունը։ Բաժանորդագրվեք մեր տեսալիքին և ստացեք օգտակար տեղեկատվություն։ Ձեզ հետ Հայկ Բլբուլյանն էր։ Մաղթում եմ ձեզ հաջող աշխատանք և բարձր աշխատավարձ։Ինչպես ճիշտ տնօրինել ժամանակը։ Ձեզ ենք ներկայացնում 5 կանոն, որոնք կօգնեն ճիշտ կարգավորել ձեր թանկարժեք ժամանակը։ Մինչև հրավեր ընդունելը մտածեք, արդյոք այդ հրավերը ձեզ գոհացնում է, թե ուրախացնում։ Եթե այո, ապա ընդունեք այն, եթե ոչ, ապա ժամանակ մի վատնեք դրա մասին մտածելով։ Երբ շուրջը խառնաշփոթ է, պարզապես մի պահ դադար տվեք, որը շունչ քաշեք, և թույլ տվեք, որ ձեր ինտուիցիան օգնի ձեզ որոշել, թե որն է առավել կարևոր։ Վայելեք մենակ եղած ժամանակը։ Այս ընթացքում դուք առավել հանգիստ եք ու առավել շատ ստեղծարար գաղափարներ եք ունենում։ Վայելեք այն ժամանակը, որն անցկացնում եք կարևոր մարդու, ձեզ հետ։ Հիշեք ոսկե կանոնը, առաջնահերթություն մի տվեք ձեր օրակարգին, օրակարգեք ձեր առաջնահերթությունները։ Հիշեք, ժամանակը ձեր ընկերն է և ձեր կողմից է, ուշադիր եղեք իր հանդեպ, և այն կփոխատուցի ձեզ։
Ինչպես պատասխանել անցանկալի հարցերին։ Իսկ երբ ես ամուսնանալու, չեք ուզում դեռ երկրորդ երեխան ունենալ։ Ասում են բաժանվում եք, հա՞։ Հետաքրքրասեր զրուցակիցը անհարմար դրության մեջ կարող է դնել, եթե չունենաք պաշտպանիչ պատասխաններ։ Նմանատիպ հարցերի պատասխանները պետք չէ տեղում մտածել։ Հոգեբանները խորհուրդ են տալիս ունենալ ստանդարտ պատասխաններ, որոնք պարզապես պետք է վերաձևակերպել իրավիճակին համապատասխան։ Ահա մի քանի խորհուրդներ։ Հարցին պատասխանելիս դուք պարտավորված չեք տեղեկատվություն հաղորդել զրուցակցին։ Օրինակ հարցին, թե ինչքան եք վաստակում, կարող եք պատասխանել. «Դե մեր երկրի միջին աշխատավարձի չափ, ինչպես շատերը»։ Կարող եք օգտվել հայլային մեթոդից։ Վերադարձրեք զրուցակցին հարցը և այդ ընթացքում ժամանակ շահեք։ Կարող եք սկսել օրինակ հետևյալ արտահայտությամբ. «Ճիշտ եմ հասկանում, որ այսօր քո գլխավոր խնդիրն իմ անձնական կյանքն է»։ Կամ «Ճիշտ եմ հասկանում, որ դեմ չէի լինի, եթե ննջասենյակից լույսը դու միացնեիր անջատեիր»։ Ընդ որում այս նախադասություններն ասել պետք է առանց ավելորդ ժեստերի, հարգալից և շատ հանգիստ տոնով։ Զարգացրեք թեման։ Ասենք հարցին, թե չեք պատրաստվում երկրորդ երեխան ունենալ, պատասխանեք. «Իսկ ձեր գործերն ինչպես են, երրորդի մասին չեք մտածում»։ Ոչ ցանկալի հարցը լսելով պատկերացրեք ձեզ մեր ժամանակների լավագույն դերասանուհին և սկսեք։ Նայեք զրուցակցի աչքերի մեջ, խոր շունչ քաշեք, հուսահատի դեմք ընդունեք և տրագիկ ձայնով ասեք. «Խնդրում եմ քեզ, լսում ես, երբեք ինձ այդ մասին մի հարցրու, երբեք»։ Կամ շատ լուրջ դեմքով և ցածր ու խորհրդավոր ձայնով ասեք. «Դա մեծ գաղտնիք է»։ «Երբ ես ամուսնանում» հարցին օրինակ կարելի է պատասխանել այսպես. Աստղագետներն ասում են, երկու սիրող էակների ասցենտները պիտի հանդիպեն, նոր միայն նրանք կայացնեն այդ ճակատագրական որոշումը։ «Միայն թե չհարցնեք, ինչ է ասցենտը, ստեղծագործեք, ինչքան կարող եք վառ երևակայությամբ, եթե իհարկե գործ չունեք աստղագետի հետ»։ «Եվ երբ կա այդ պահը և ես հասկանամ, հանդիպել եմ իմ երկրորդ կեսին, ես նրան կասեմ այո, ոչ մի րոպե չեմ շտապի»։ Եվս մեկ մեթոդ ձեր դրամապանակը խցկվել ցանկացողներին դիմագրավելու համար։ Օրինակ, «Աստված իմ, եւ ինչ արժի այս հաճույքը» զարմանք հարցին կարող եք պատասխանել. «Օ, ստիպված եղա քաղցած մնալ երկու շաբաթ, բայց ինչեր չես անի հանուն նորաձևության»։ Օգտվեք նաև այս ունիվերսալ պատասխաններից։ «Միշտ զարմացել եմ պատին դեմ տվող հարցեր տալու ձեր կարողությամբ»։ «Հաճույքով կպատասխանեմ ձեր հարցին, միայն թե նախասեք, ինչու եք այդքան հետաքրքրված»։ Կամ ի պատասխան հարցրեք. «Իսկ դուք իսկապես այդքան շատ եք ուզում խոսել դրա մասին»։ Եթե պատասխանի «այո», համարձակորեն ասեք. «Իսկ ես ոչ»։ Եվ ժպտացեք։ Գրպանում ունեցեք պատրաստի հակադարձումներ անցանկալի իրավիճակներին։ Չգիտեք, ում հետ ստիպած կլինեք շփվել օրվա ընթացքում»։ Գրում է Lady News AM։Ինչպես սովորել ասել ոչ։ Ամենավատն այն է, որ բոլորին մշտապես օգնության հասնող մարդկանց անգամ մոռանում են շնորհակալություն հայտնել։ Չէ՞ որ արդեն մի քանի անգամ ինչ-որ բան խնդրելով ու ստանալով սկսում ես կարծել, որ այդպես էլ պետք է լիներ, այլ կերպ հնարավոր չէր։ Մարդիկ, ովքեր չեն կարողանում ասել ոչ, առաջին հայացքից թվում են կենսուրախ, պատրաստական, միշտ ժամանակ ունեն լսելու և օգնության հասնելու։ Բայց բավական է նրանց տեսնել իրենց թուլության պահին և կհասկանաք, որ նրանք սարսափելի հոգնած ու հյուծված են, ապրում են ոչ թե իրենց կյանքով, այլ ուրիշների, իրականացնում են ոչ թե իրենց երազանքները, այլ ընկերների, բարեկամների և բոլոր նրանց, ովքեր ամեն պարագայում հույս են դնում նրանց օգնության վրա։ Եվ ուրեմն ինչ անել, եթե դուք էլ եք պատկանում այն մարդկանց թվին, ովքեր չեն կարողանում մերժել, երբ իրենց որևէ բան են խնդրում։ Ինչպես դուրս գալ այդ շղթայից, հնարավորինս քիչ կորուստներով։ Նախ և առաջ հիշեք, դուք և բոլոր մնացած մարդիկ ունեք հավասար քանակությամբ ժամանակ, էներգիա և ռեսուրսներ, և ժամանակի լավ կամ վատ պլանավորումը մեզնից յուրաքանչյուրի գործն է։ Եթե դուք այնպես եք պլանավորել ձեր ժամանակը, որ որոշ չափով ազատ ժամանակ ունեք, հանգստի և ինքներդ ձեզ համար, դա ձեզ չի պարտավորեցնում այն հատկացնել ուրիշներին, եթե նրանք պնդում են, որ չեն հասցնում իրենց գործերը։ Մարդիկ պարզապես սովորում են հույս դնել ուրիշների վրա, եթե կա նման հնարավորություն։ Երբեմն դա կարող է լինել պարտականություններից խուսափում, երբեմն պարզապես ինչ-որ մեկի ուսին հենվելու ցանկություն։
Երկրորդ բանը, որ հարկավոր է հիշել, այն է, որ դժբախտություններն ու անհաջողությունները բոլոր մարդկանց մոտավորապես նույն չափականակով են բաժին հասնում։ Պարզապես մարդկանց մի մասը իր խնդիրներն ինքնուրույն է լուծում, իսկ մյուս մասը փաթաթում է այդ խնդիրները ուրիշների վզին։ Մի մոռացեք նաև այսպես ասած հավասարության մասին, եւ գուցե ձեզ ավելի պակաս պարտավորված կզգաք, եւ այսպես փորձենք հասկանալ։ Կարծում եք, որ առանց ձեր օգնության գլուխ չեն հանի։ Իսկ ինչ է լինում այն ժամանակ, երբ դուք քաղաքում չեք, երբ դուք հիվանդ եք։ Այդ մարդիկ ինչ որ կերպ գլուխ են հանում, չէ՞։ Նույնը կլինի նաև այն դեպքում, երբ դուք պարզապես մերժեք նրանց։ Ձեր օգնությանը դիմելը նրանց ավելի հարմար է, նրանց, բայց ոչ ձեզ։ Եվ եթե դուք այդ օգնությունը ցուցաբերելու եք ձեր կարևոր գործերի, ժամանակի, առողջության, ընտանիքի հետ շփման հաշվին, ապա համաձայնվելուց առաջ միանշանակ արժե մտածել։ Ուզում եք, որ բոլորը սիրեն ու շնորհակալ լինեն ձեզ։ Բոլորին դուր գալ, բոլորին ուրախացնել, չնեղացնել, պարզապես անհնար է, եթե դուք չեք ուզում կորցնել ձեր անհատականությունը, ձեր ժամանակի ու երազանքների հետ միասին։ Եթե կարծում եք, որ ձեզ կգնահատեն ու կսիրեն այն բանի համար, որ դուք այդպես նվիրված եք բոլորին, ապա պարզապես խափում եք ինքներդ ձեզ։ Յուրաքանչյուր մարդ ունի իր առաջնահերթությունները, եւ մարդկանց համար ամենակարևոր բանը չի կարող լինել ձեզ անդադար շնորհակալ լինելը։ Վաղ թե ուշ ինչ որ պահի դուք ձեզ չգնահատված ու անտեսված կզգաք, եւ համընդհանուր սեր միայն ձեր անձնազոհության հաշվին դուք չեք վայելի։ Չեք ցանկանում վիրավորել կամ կորցնել այդ մարդուն։ Մի կարծեք, որ մեկ անգամ մերժելով դուք կվիրավորեք դիմացինին ու կփչացնեք նրա հետ հարաբերությունները։ Ձեր մերժումը ուղղված է խնդրանքին, այլ ոչ թե մարդուն։ Բացատրեք դա նրան։ Ասացեք, որ այս պահին պարզապես ի վիճակի չեք կատարելու նրա խնդրանքը։ Քաղաքավարի եղեք եւ ջերմ խոսեք, բայց ձեր մերժման մեջ հաստատուն եղեք։ Դուք մերժում եք ոչ թե ձեր հարաբերությունները, այլ տվյալ խնդրանքը։ Վախենում եք որևէ բան բաց թողնել։ Շատերը չեն մերժում, երբ իրենց ինչ-որ բան են խնդրում, որովհետև կարծում են, թե դա մի հետաքրքիր ու նոր բանի հնարավորություն կտա իրենց։ Եվ այո, եւ ոչ ասելը հնարավորություն են։ Պարզապես պետք է ընտրություն անել այդ երկուսից։ Շատ հաճախ մեկ ոչը ձեզ կտանի դեպի ավելի լավ, ավելի հետաքրքիր ու արժեքավոր այո։ Որոշեք, որ դեպքում եք ցանկանում մերժել։ Սա առաջին ու ամենակարևոր քայլն է։ Յուրաքանչյուր մարդու կյանքում կան մարդիկ եւ կան իրավիճակներ, երբ նրանք իսկապես չեն ցանկանում մերժել։ Դա մեր բոլորիս առաջնահերթություններն են։ Գրի արեք ձեր առաջնահերթությունները եւ մնացած բոլոր պարագաներում, եթե դրանք չեն տեղավորվում ձեր այդ ցանկի մեջ կամ ավելին անգամ համեմատության եզր չունեն, առանց խղճի խայցկալու պատրաստ եղեք քաղաքակիրթ ձևով մերժել։ Շնորհակալ եղեք վստահության համար։ Եթե ձեզ դիմել են օգնության խնդրանքով, ապա նշանակում է, որ ձեզ վստահել են, ինչը արդեն իսկ լավ է, եւ արժե շնորհակալ լինել դրա համար։ Վստահության համար շնորհակալություն հայտնելը ձեզ բոլորովին չի պարտավորեցնում անմիջապես այո ասել։ Փոխարենը այս կերպ դուք դրական հույզերով կմեղմեք իրավիճակը։ Բացատրեք պատճառը։ Սովորաբար մարդիկ գոնե մոտավոր բացատրության սպասում են, երբ իրենց մերժում են։ Ավելի լավ է անկեղծորեն ասել, որ դուք զբաղված եք, այլ բան եք պլանավորել տվյալ օրվա համար, կամ պարզապես շատ հոգնած եք։ Գուցե այդ ինչ-որ բանը ձեր սկզբունքներին է դեմ։ Եվ վերջապես կարող եք ասել, որ դուք սովորում եք ասել ոչ։ Եթե մերժել եք, բայց ձեզ կպչուն ձևով շարունակում են համոզել, հաստատուն եղեք ձեր որոշման մեջ։ Արդյունքում ձեզնից ոչ թե կնեղանան, այլ պարզապես ժամանակի ընթացքում կսկսեն ձեզ վերաբերվել որպես մարդու, ով ունի սեփական կարծիք ու հաստատուն կամք։ Լինում են նաև դեպքեր, երբ մարդը դեռ չի սկսել խոսել, իսկ դուք արդեն գիտեք, որ նա ինչ-որ բան է պատրաստվում խնդրել։ Այդ դեպքերում ավելի լավ է կանխել նրա խոսքը, ասելով, որ զբաղված եք շատ կարևոր գործով եւ չեք կարող շեղվել։ Փորձեր արեք, որպեսզի անսպասելի իրավիճակներում ձեզ չկորցնեք եւ ձեզ համար ոչ նպատակահարմար դեպքերում կարողանաք մերժել մարդկանց, հարկավոր է նախապես պատրաստվել։ Փորձեր անել։ Կարող եք սկսել ամենասովորական իրավիճակներից եւ հատկապես անծանոթների հետ, չէ՞ որ նրանց դեպքում չեք վախենա հարաբերություններ փչացնել։ Մերժեք, երբ փորձում են օրինակ հերթում առանց պատճառի առաջ խցկվել։ Հրաժարվեք, երբ հեռախոսով ինչ-որ բան են առաջարկում գնել։ Հրաժարվեք, երբ մատուցողն առաջարկում է խմիչք կամ աղանդեր վերցնել, իսկ դուք այդքան էլ չեք ցանկանում։
Մերժեք, եթե ձեզնից գումար են խնդրում, իսկ դուք գիտեք, որ դա ձեր առաջնահերթ ծախսերի գումարն է։ Ասեք, որ զբաղված եք, երբ ժամերով ձեր գլուխը տանում են հեռախոսով խոսելով։ Փոքր բաներում սովորելով մերժել, դուք շատ ավելի հեշտությամբ կկարողանաք ոչ ասել ավելի կարևոր իրավիճակներում։ Հավաքեք ձեր ողջ քաջությունը, մոռացեք այն մասին, որ ձեզնից կվիրավորվեն, ձեր մասին վատը կմտածեն, որ դուք լավ ընկեր չեք եւ այլն եւ այլն։ Համակերպեք նաեւ այդ ամենի հետ։ Դա ավելի լավ կյանք ունենալու գինն է, որ երբեմն հարկավոր է վճարել։ Դա միակ տարբերակն է անձնական տարածության ձեր սահմաններն ունենալու համար, հոգեկան հանգստություն գտնելու համար, սեփական երազանքներն իրականացնելու և հարգված լինելու համար։ Կյանքի 36 դաս, որոնք անհրաժեշտ է լավ սերտել։ Բոլորն են ձգտում իմաստնության, անկախության և ինքնավստահության հասնել, սակայն երբեմն մոռանում են, որ իմաստնությունը երկար տարիների ընթացքում ձեռք բերված փորձն է։ Այդ իսկ պատճառով ավագ սերնդի փորձառությունը նոր կյանք մտնող մարդկանց համար շատ կարևոր է, քանի որ այն ամենաարժեքավոր գիտելիքներն է տալիս։ Ահա իմաստասեր մարդկանց կողմից կյանքի 36 դաս, որոնք անհրաժեշտ է սերտել։ Կյանքն այն է, ինչ կատարվում է ներկա պահին։ Մարդիկ անընդհատ սպասում են անհավանական իրադարձությունների, որոնք պետք է կատարվեն ապագայում, և մոռանում են, որ կյանքն ընթանում է հենց այդ պահին։ Սովորեք ապրել ներկա պահով։ Վախը պատրանք է։ Շատ բաներ, որոնցից մենք վախենում ենք, երբեք էլ տեղի չեն ունենում, իսկ եթե տեղի են ունենում, այնքան էլ սարսափելի չեն լինում, որքան մեզ թվում էր։ Կյանքում ամենակարևոր արժեքը հարազատ մարդիկ են։ Գնահատեք նրանց։ Մտածված արեք գնումները, որքան քիչ իր ունեք, այնքան ազատ եք։ Ուրախությունը շատ հաճախ թերագնահատվում է, մարդիկ հաճախ մոռանում են ժպտալ։ Կյանքը շատ կարճ է, պետք է ուղղակի վայելել այն։ Սխալները դրական երևույթ են, հաճախ մարդիկ խուսափում են սխալվելուց, մոռանալով այն մասին, որ հենց սխալներն են տանում դեպի հաղթանակ։ Պետք է պատրաստ լինել և սխալվելուն, և սեփական սխալների վրա սովորելու։ Ընկերությունը ուշադրություն է պահանջում։ Անհրաժեշտ է պահպանել ընկերությունը, ինչպես դեկորատիվ բույսը, և դա կփոխհատուցվի։ Ճամփորդեք, և այդ միջոցով կյանքի փորձ ձեռք բերեք։ Եթե երկընտրանքի խնդիր է առաջանում բազմոց գնել, թե հանգստի մեկնել, ապա պետք է ընտրել երկրորդը։ Զայրույթի մասին մոռանալ է պետք։ Զայրույթից ստացած գոհունակությունն անցնում է վարկյանների ընթացքում, իսկ հետևանքները կարող են երկարատև լինել։ Պետք է ավելի հաճախ հիշել բարության մասին։ Բարության մեծ չափաբաժինը կարող է հրաշքներ գործել շրջապատող մարդկանց հետ։ Տարիքն ընդհանրը թիվ է, 20 տարեկանում մարդիկ մտածում են, որ 50-ը սարսափելի է, սակայն երբ իրենք են հասնում 50-ին, իրենց 30 են զգում։ Տարիքը չի կարող փոխել կյանքի հանդեպ մարդկանց ունեցած վերաբերմունքը։ Դժգոհությունը ցավ է պատճառում, ձերբազատվել է պետք այդ տհաճ զգացողությունից։ Գիրքը բարելավում է կյանքը, երբ մարդիկ այնպիսի զբաղմունք են գտնում, որի շնորհիվ հարմարավետ և անասելի երջանիկ են զգում իրենց, յուրաքանչյուր օրը նվերի է նմանվում։ Դուք միշտ չէ, որ իրավացի եք։ Մենք մտածում ենք, թե գիտենք բոլոր հարցերի պատասխանները, սակայն դա այդպես չէ, միշտ կա մեզնից խելացին։ Դա էլ կանցնի, ինչ էլ որ պատահի կյանքում, ամեն ինչ անցողիկ է, ժամանակը բուժում է, իսկ իրերը փոխվում։ Յուրաքանչյուր ոք պետք է բացահայտի իր դերն աշխարհում։ Կյանքն առանց նպատակների անիմաստ է, պարզապես անհրաժեշտ է որոշել, թե կյանքում ինչն է առավել առաջնային, և սեփական կյանքը դրա շուրջ կառուցել։ Հաճախ ռիսկի գնալը շատ օգտակար է, սեփական կյանքը փոխելու համար մարդկանց անհրաժեշտ է ռիսկի դիմել, ինչը կստիպի նրանց աճել։ Փոփոխությունները միշտ դրական արդյունք են ունենում, կյանքը փոփոխական է և չարժ է ընդդիմանալ։ Դուք չեք կարող վերահսկել մյուս մարդկանց, հաճախ մենք ցանկանում ենք, որ շրջապատող մարդիկ մեզ նման գործեն, սակայն իրականում դա հնարավոր չէ և չի կարելի թերագնահատել դիմացինի անհատականությունը։ Ամեն ինչ հաղթահարելի է, բոլորովին կապ չունի, թե ինչ իրավիճակ է, կարևորն այն է, որ ցանկության դեպքում ամեն ինչ հաղթահարելի է, իրականում դուք ավելի իմաստուն և ուժեղ եք, քան պատկերացնում եք։
Երախտագիտությունը մարդկանց երջանիկ է դարձնում։ Երախտապարտ եղեք նրանց, ովքեր ձեզ համար ինչ-որ բան են արել։ Ինքնագնահատականը շատ կարևոր արժեք է։ Ինքնասիրարվածության մասին չէ խոսքը, սակայն պետք է հիշել, որ ցանկացած մեկի կյանքում ամենակարևոր մարդը հենց ինքն է։ Սեփական անձի հանդեպ ազնվությունը ազատություն է։ Շատ կարևոր է սեփական անձի հանդեպ միշտ անկեղծ լինել եւ ինքնախափեությամբ չզբաղվել։ Կյանքի նպատակ գտնելու համար գործել է պետք, այն ինքնաբերաբար չի ծնվում, անհրաժեշտ է բոլոր ճանապարհներով փնտրել այն։ Փոքր թվացող երևույթներն են շատ կարևոր։ Մարդիկ հաճախ կյանքից շատ ավելի մեծ հաջողությունների և ձեռքբերումների են սպասում, մոռանալով, որ դրանք բոլորը կախված են հազարավոր, մանր և երբեմն աննկատ քայլերից։ Սովորել պետք է ողջ կյանքի ընթացքում, իրականում կարծելով, որ ամեն ինչ գիտեք, նույնիսկ 1% գիտելիք չեք ունենում։ Ծերությունն անխուսափելի է, մարդիկ ծերանում են, և դա բնության օրենքն է։ Այն փոքրի շատ է դանդաղեցնելու միակ տարբերակը կյանքն իր ողջ հմայքով վայելելն է։ Ամուսնությունը փոխում է մարդկանց։ Մարդը, ում հետ ամուսնացել եք, կփոխվի ժամանակի ընթացքում, բայց դուք էլ կփոխվեք։ Թույլ մի տվեք, որ այդ փոփոխությունները բացասական լինեն։ Անհանգստություններն անիմաստ են։ Անհանգստանալ պետք է միայն այն դեպքում, եթե դա հարցի լուծման կտանի։ Անհանգստություն անջատում է մարդկային ուղեղը, և նրանք այլևս ընդունակ չեն լինում որևէ բարդ հարց լուծել։ Հանձնարարված աշխատանքը պետք է լիարժեք կատարել։ Կյանքում շոշափելի արդյունքի հասնելու համար անհրաժեշտ է ջանք թափել և հույսը միայն սեփական անձի վրա դնել։ Երբեք ուշ չէ, ուշ լինելը միայն արդարացում է նրա համար, որի հանդեպ ձգտում չկա։ Սեփական նպատակներին հասնելու համար երբեք էլ ուշ չի լինում։ Գործել պետք է սեփական ցանկությունների համաձայն, պետք է ակտիվ լինել և չսպասել, մինչև կյանքը ոսկ օրհնեթի։ Հնարավոր է նրա համը բոլորովին էլ դուրեկան չլինի։ Անհրաժեշտ է ձերբազատվել նախապաշարումներից, պետք չէ կարչել հասարակության կարծիքից կամ համոզմունքներից, պետք է բաց լինել ցանկացած հնարավորության կամ գաղափարի առջև։ Խոսքերը նշանակություն ունեն, նախքան խոսելը մտածեք։ Պետք չէ բարերը շռայլորեն օգտագործել մարդկանց վիրավորելու համար, քանի որ դրանից հետո հետ դարձի ճանապարհ չի լինում։ Պետք է ապրել յուրաքանչյուր օրդ, ապրել և արժևորել։ Սերը ցանկացած հարցի պատասխանն է, սերն այն է, ինչի շնորհիվ մենք կանք։ Սերն ուժ է, որը կառավարում է աշխարհը։ Կիսեք ձեր սերը և աշխարհն ավելի լավը դարձրեք։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Հարուստ են նա, ով երջանիկ է իր ունեցածով, իմաստուն մտքեր կյանքի և հարստության մասին։ Բազմաթիվ խելացի մարդիկ առաջնորդվում են այս ոսկե կանոններով, որոնք այսօր ներկայացնում ենք։ Աշխատիր, քանի դեռ մոմը վառվում է, այլ խոսքերով ասած, քանի դեռ կարող ես, պետք է աշխատես։ Ժամանակը զուրմի վատնիր։ Աշխատողներից ժամանակին վճարիր։ Ժամանակին վճարումը կարևոր կետ է գործատուի և աշխատակիցների հարաբերություններում, և դա անվիճելի է։ Իմացիր, թե ինչպես են ապրում աշխատողներդ, սա կարևոր է ցանկացած գործատուի համար։ Երբեք մի վիրավորիր ուրիշներին, մի ստրկացիր ուժեղի առաջ և մի նեղացրու թույլին։ Ամեն մարդ արժանի է երախտագիտության, և համապատասխանաբար ամեն մի օգնություն անգին է։ Միշտ ողջուն իր մարդկանց, բոլորին էլ հաճելի է, երբ իրենց նկատում են։ Կարողացիր ասել, սա ինձ պետք է, ավելորդը պարտությունը հաճախ ողբերգության է բերում։ Լավ աշխատեցիր, պարգևատրիր քեզ, միայն աշխատանքին նվիրված կյանքը տխուր և ձանձրալի է։ Հավատարիմ եղիր ոչ թե երդումներին, այլ խոսքին։ Ասելիք չունես, լրիր։ Ասա այն, ինչ մտածում ես, բայց մի ասա այն ամենը, ինչ մտածում ես։ Ինչ որ մեկն ուզում է քեզ վնասել, առաջինը խփիր, մոռացիր մյուս այդը դեմ տալու մասին։ Նեղ օրերին մարդկանց փող տուր, և հետո այդ ամենը հետ կվերադառնա քեզ ավելի մեծ քանակությամբ։
հարուստ է նա, ով երջանիկ է իր ունեցածով։ Թող հարազատների հարստությունը քեզ համար այնքան թանկ լինի, որքան քո սեփականը։ Հոգեբանորեն առողջ մարդու առանձնահատկությունները։ Որոշակի պատկերացումներով մենք կարող ենք բնութագրել, թե ինչպիսին կարող է լինել հոգեբանորեն առողջ մարդը։ Ենթադրվում է, որ նրանք չեն տարապում դեպրեսիայով և տագնապայնությամբ, պորտկուն չեն, ավելի երջանիկ են, գոհունակ և ազատ։ Քնարկենք այն հիմնական վարքային հուզական մտածողության հատկանիշները, որոնք մարդուն պահում են հոգեբանական առողջ վիճակի մեջ։ Դրանք հետևյալն են։ Նրանք ունակ են քննարկել և վերանայել երկու հակառակ տեսակետներ. ճիշտ սխալ, լավ, վատ, հավանել, չհավանել, տաղանդավոր, անտաղանդ։ Մեր ուղեղը միշտ ուղված է ամեն ինչ տեղավորել ըստ դարակների, տարանջատել իրադարձությունները, երևույթները և շրջապատող մարդկանց ըստ իրարամերժ դասակարգումների։ Սա արտահայտվում է այն դեպքում, երբ կա իրավիճակ, թե ինչ ենք մտածում մեր և մեր արարքների մասին, և թե ինչպես ենք դատում մեր շրջապատող մարդկանց վարքը։ Խոսքն այն մասին է, որ անձը չի տեսնում միայն սևն ու սպիտակը, նա կարող է տեսնել նաև մոխրագույնը։ Հոգեբանորեն առողջ մարդը բանավեճի ժամանակ զրուցակցին կարող է ասել, որ նրանք միասին և ճիշտ են և սխալ։ Նա կարող է ցանկացած իրավիճակում ընդունել, որ ինչ-որ երևույթ միաժամանակ և հիասքանչ չէ և ահավոր, կամ ինչ-որ մեկը կարող է բարին կամենալ, սակայն վնաս հասցնել։ Այսինքն յուրաքանչյուր իրավիճակում, ցանկացած իրադարձություն նրանք կարող են ընդունել, որ այդպես էլ կարող է լինել, և դրան համապատասխան արձագանքն արդեն հոգեբանական առողջություն կներշնչի օրգանիզմին։ Հակասություններն այդքան էլ անհամատեղելի չեն, որքան թվում են։ Եվ այն անհատը, ով ունակ է միաժամանակ դիտարկել երկու տեսակետ, ունակ է առավել օբյեկտիվ դիտարկել ինքն իրեն և շրջապատող մարդկանց ու իրավիճակները, քան նա, ով միայն տեսնում է սև և սպիտակ։ Հաջորդը, նրանք կարողանում են շփում հաստատելիս վերահսկել հույզերը։ Հույզերի կառավարումը մի բան է, իսկ շփումը այլ։ Երկու ունակություններին տիրապետել միաժամանակ շատ դժվար է։ Ունակություն կառավարել սեփական ցավն ու ցասումը և հավասարակշռված բացատրել դիմացինին այն, ինչ զգում եք։ Կառավարել նյարդայնությունը և իրավիճակը բացատրել այնպես, որ զրուցակիցն այն հասկանա։ Այս ամենը նույնպես վկայում է առողջ հոգեբանության մասին։ Նրանք շատ լավ ճանաչում են իրենց։ Արդյոք մենք հասկանում ենք սեփական հակազդման ռեակցիայի պատճառները։ Գիտակցում ենք, ինչ ենք զգում և ինչու։ Ինչում են մեր ուժեղ և թույլ կողմերը։ Որոնք են մեր տաղանդները։ Ինչ ենք սիրում։ Ինչ է ձեզ պետք և ինչը դուք չեք ուզում։ Ինչքան լավ մենք գիտենք մեզ, այնքան ավելի կայունորեն կարող ենք հաղթահարել դժվարությունները։ Առավել լավ կարողանում ենք ներել մեզ մեր սխալների համար և ընդունել ճիշտ որոշումներ։ Նրանց ինքնատիպությունը հարմարավետություն է հաղորդում սեփական անձին։ Նման մարդիկ ունակ են լինել ինքնատիպ և լինել երջանիկ։ Եթե ցանկանում եք պարզել դուք նրանց շարքում եք, թե ոչ, տվեք ինքներդ ձեզ հետևյալ հարցերը։ Հարմարավետ զգում եք ձեզ, երբ մենակ եք, առանց զվարճանքների։ Ունակ եք գտնվել ներկայում, առանց մտահոգվելու անցյալով, ապագայով և չմտածելով ինչ-որ անծանոթ մարդու կամ երևույթի մասին։ Կարող եք ուղղակիորեն զգալ, ընդունել սեփական զգացմունքները և փորձել հասկանալ դրանք։ Նրանք ունակ են ռիսկի դիմել։ Հարմարավետության սահմաններից դուրս գալը պահանջում է կամքի ուշ և կայունություն։ Ինքնաբացահայտեք ձեզ հետևյալ հարցերի միջոցով։ Պատրաստ եք ռիսկի դիմել։ Ունակ եք ինքնուրույն հաղթահարել ենթադրվող անհաջողության հետևանքները։ Արդյոք բավականին լավ եք ճանաչում ինքներդ ձեզ, որպեսզի հստակեցնեք, թե հանուն ինչի կարելի է ռիսկի դիմել։ Կարող եք ինքներդ ձեզ ներել սեփական անհաջողության համար։ Հիշեք, միայն ուժեղ մարդն է ունակ գիտակցված ռիսկի դիմել, իսկ անհաջողության դեպքում հաղթահարել հաջորդող հետևանքները և շարժվել առաջ։ Եթե վերնշված առանձնահատկությունների և հատկությունների միջև չկարողացաք ընդհանրություններ գտնել ձեր տեսակի հետ, ապա առավել արդյունավետ կլինի հետևել հոգեբանի մի քանի խորհրդի, որոնք ձեզ կուղղորդեն դեպի առողջ հոգեբանություն։ Պետք չէ ճանալ անպայման ճիշտ լինել։ Հրաժարվելով անընդհատ ճիշտն ապացուցել, դուք կարող եք իրերը նորովի ընկալել և տեսնել ամբողջական պատկերը, իսկ դա իմաստնության կարևորագույն բաղադրիչներից է։ Դուք կդադարեք ամեն ինչ դասակարգել սևի և սպիտակի, ինչը հնարավորություն կտա և ինքներդ ձեզ և դիմացինին դիտարկել այլ տեսանկյունից։
Ունակ լինել տեսնել հակասությունները կնշանակի լավ հասկանալ սեփական զգացմունքները, որոնք իրականում հաճախ լինում են իրարամերժ։ Սովորեք գիտակցումը մարզել։ Գիտակցում նշանակում է ինքդ քեզ զգալ այստեղ եւ հիմա, կենտրոնացնելով ուշադրությունը դեպի ներաշխարհ, դեպի այն, ինչ անում եւ զգում ես։ Այս ունակությունը կարեւոր է ինքդ քեզ հասկանալու եւ ընդունելու համար։ Այդ իսկ պատճառով գիտակցման մարզումը հանգեցնում է հոգեկան եւ ֆիզիկական առողջության։ Սովորեք անհաջողություններն ընկալել այլ տեսանկյունից։ Անհաջողությունը քաջության նշան է։ Դուք անհաջողություն եք արձանագրել, ապա դիմել եք ռիսկի եւ դուրս եք եկել հարմարավետության սահմաններից։ Եթե ճիշտ տեսանկյունից դիտարկենք անհաջողությունը, այն կարող է մեզ շատ բան սովորեցնել։ Ինքնաճանաչումը եւ ինքնաընդունումը, ինչպես նաեւ մեր գիտակցումը մարզելն ու շփման մեջ հույզերը ճիշտ արտահայտելը, հնարավորություն կտա գնալ խելամիտ ռիսկի եւ ստանալ դրանից հնարավորինս շատ տեղեկատվություն։ Ժամանակի ընթացքում այն ձեզ կտա փորձ եւ հաջողությունների արձանագրում, որոնց մասին դուք միայն երազել եք։Հրաշալի առակ այն մասին, թե ինչպես չսխալվենք մարդկանց հարցում։ Երբ ես վերջապես կդադարեմ սխալվել մարդկանց հարցում, հաճախ հարց ենք տալիս մենք ինքներս մեզ։ Կյանքը մեզ սովորեցնում է, որ միամտությունն ու անկեղծությունը միևնույն բանը չեն։ Արդյոք կարելի է սովորել ճանաչել մարդկանց։ Այդ մասին մի հին եւ իմաստուն առակ կա, որ ներկայացնում ենք ձեզ։ Այն կպատասխանի ձեր հարցին։ Մի անգամ աշակերտը հարցնում է իմաստուն ծերունուն. «Ուշիր ինձ, ինչպես սովորեմ ճանաչել մարդկանց։ Ինչպես հասկանամ, ում կարելի է վստահել, ումից զգուշանալ։ Ես քեզ սկզբում կպատմեմ, թե ումից է պետք կյանքում զգուշանալ», պատասխանում է ծերունին։ «Զգուշացիր այն մարդուց, որը շատ խոնարհ տեսք ունի. Երբ ինչ-որ մեկը խոնարհվում է քո առաջ, գրկում եւ ցուցադրում է իր արտասովոր համակրանքը քո նկատմամբ, այս մարդուց զգուշացիր առաջին հերթին»։ «Ինչու իմաստուն, ես քեզ չեմ հասկանում», հարցնում է զարմացած աշակերտը։ «Որովհետեւ այս մարդն առաջինը մեջ կդտանակ, կխրի», տխուր պատասխանում է ծերունին։ «Իսկ ո՞ւմ կարելի է այդ դեպքում վստահել», կրկին հարցնում է աշակերտը։ «Վստահիր նրանց, ովքեր իրենց պարզ ու բնական են պահում, ով ճիշտն ասում է երեսիդ, ինչպիսին էլ որ այն լինի. Նման մարդիկ քեզ թիկունք կլինեն նեղ պահին և երբեք չեն դավաճանի. Իրական խոնարհումը երբեք նկատելի չի լինում, այդ պատճառով էլ այն գտնելը հեշտ չէ. Բայց երբ այն ձեռք ես բերում, այն այլևս երբեք քեզ չի դավաճանում», պատասխանում է ծերունին։ Աշակերտը շնորհակալություն է հայտնում ծերուկին և ողջ կյանքում հետևում նրա իմաստուն խորհրդին։ Մարդը խոսում է այն մասին, ինչի պակաս որ ունի։ Զիգմունդ Ֆրեյդի 15 մտքերը։ Զիգմունդ Ֆրեյդը հայտնի է որպես հոգեվերլուծության հիմնադիր, որը նշանակալի ազդեցություն է ունեցել հոգեբանության, բժշկության, սոցիոլոգիայի, անթրոպոլոգիայի, գրականության և 20-րդ դարի արվեստի վրա։ Նրա տեսությունների նկատմամբ հետաքրքրությունը չի մարում մեր օրերում էլ։ Ահա Զիգմունդ Ֆրեյդի 15 մտքերը, որոնք շատ բան կպատմեն հենց մեր մասին։ Որքան անբասիր է մարդն արտաքինից, այնքան դիվային է նրա ներսը։ Մենք իրար պատահաբար չենք ընտրում, մենք հանդիպում ենք միայն նրանց, ովքեր արդեն կան մեր ենթագիտակցության մեջ։ Մարդուն երջանիկ դարձնելու խնդիրը չի եղել աշխարհի ստեղծման պլաններում։ Մենք միայնակ ենք աշխարհ մտնում, միայնակ էլ այն լքում ենք։ Շատերին սիրողը ճանաչում է կնոջը, միայն մեկին սիրողը ճանաչում է սերը։ Մարդկանց մեծամասնությունն իրականում ազատություն չի ուզում, քանի որ այն պատասխանատվություն է ենթադրում, իսկ պատասխանատվությունը մարդկանց մեծամասնությանը վախեցնում է։ Սեր և աշխատանք, ահա մեր մարդկության անկյունաքարերը։ Նախանձը կործանարար է։ Մենք միշտ չէ, որ ապահովագրված ենք սխալներից, որոնց կապակցությամբ ծիծաղում ենք ուրիշների վրա։
սեռական շեղում կարելի է համարել միայն ինտիմ ներդեցման լիակատար բացակայությունը, մնացածը միայն ճաշակի հարց է։ Կյանքում ոչ մի բան այնքան թանկ չի նստում, որքան հիվանդությունն ու հիմարությունը։ Առաջին մարդը, որը քար նետելու փոխարեն հայհոյել է, քաղաքակրթությունը ստեղծողն է եղել։ Երազները թագավորական ճանապարհ են դեպի անգիտակցականը։ Ամեն մարդ ցանկություններ ունի, որոնց մասին չի հայտնում ուրիշներին, և ցանկություններ, որոնց մասին չի խոստովանում անգամ ինքն իրեն։ Միակ մարդը, ում հետ դուք պետք է համեմատվեք, դուք եք անցյալում, և միակ մարդը, ումից ավելի լավը դուք պետք է դառնաք, դուք եք հիմա։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Տանից դուրս գալիս ձգեք ծնոտը, բարձր պահեք գլուխը և թոքերը լցրեք օդով, այս խորհուրդն անգին է։ Մեջբերումներ Դեյլ Քարնեգի, ինչպես ձեռք բերել բարեկամներ և ազդել մարդկանց վրա հայտնի գրքից, որոնք կփոխեն ձեր աշխարհընկալումը և մարդկանց հետ շփման ու փոխհարաբերությունների հարցում ավելի հեշտ և գիտակցված կդարձնեն, իսկ առօրյան համեմատաբար ավելի թեթև։ Ամեն անգամ, երբ տնից դուրս եք գալիս, ձգեք ձեր ծնոտը, գլուխը բարձր պահեք և թոքերը մինչև վերջ օդով լցրեք։ Ագահաբար կլանեք արևի լույսը, ողջունեք ձեր բարեկամներին ժպիտով և յուրաքանչյուր ձեռք սեղմումի մեջ դրեք ձեր հոգին։ Մի վախեցեք, թե ձեզ ճիշտ չեն հասկանա, և ոչ մի րոպե մի ծախսեք ձեր թշնամիների մասին մտածելու վրա։ Փորձեք մտքում հաստատ որոշել, թե ինչ եք ուզում անել, իսկ հետո, չշեղվելով, շարժվեք ուղիղ դեպի նպատակակետ։ Կրթություն ստանալ նշանակում է կարողանալ ճիշտ գործել առօրյա կյանքի ցանկացած իրավիճակներում։ Կրթության մեջ նպատակը ոչ թե գիտելիքն է, այլ գործողությունը։ Ես հասկացա, որ փնթփնթալ է հիմարությունը։ Իմ սեփական թերությունների հետ կապված բավական հոգսեր ունեմ։ Ուր մնաց, թե նեղսրտեմ, որ Աստված չի էլ հոգացել մարդկանց միջև հավասարապես բաժանել մտավոր ունակությունները։ Քննադատությունը անօգուտ է, որովհետև այն ստիպում է մարդուն պաշտպանվել և որպես կանոն փորձել արդարանալ։ Քննադատությունը վտանգավոր է, որովհետև հարված է հասցնում մարդու գոռոզությանը, արժանապատվությանը։ Տրորում է արժանապատվությունը և վիրավորանք է առաջացնում։ Մարդկային բնավորությունը հատուկ է մեղադրել ցանկացած մարդու, միայն ոչ իրեն։ Երբ մարդու ներսում պայքար է սկսում, նշանակում է իրենից ինչ-որ արժեք է ներկայացնում։ Մարդկանց հետ շփվելիս մի մոռացեք, որ գործունեք ոչ թե տրամաբանորեն դատող էակների, այլ զգացմունքային էակների հետ, որոնք լի են նախապաշարումներով և գործում են ելնելով իրենց գոռոզամտությունից ու փառասիրությունից։ Մեծ մարդկանց մեծությունը երևում է փոքր մարդկանց հետ ունեցած իրենց վերաբերմունքից։ Տղամարդկանց մեծ մասը կին ընտրելիս փնտրում է ոչ թե տնտեսուհի, այլ գրավիչ մեկին, որը պատրաստ է բարելավելու իր փառասիրությունը և թույլ տալու, որ ինքն զգա իր գերազանցությունը։ Ինչպես պնդում է դոկտոր Ջոնսոնը, նույնիսկ Աստված մտադիր չէ դատել մարդուն մինչև իր մահը, ինչու պետք է մենք անենք։ Շողոքորթությամբ հազվադեպ կարելի է ազդել խորաթափանց մարդկանց վրա, այն փուչ է, եսասիրական և կեղծ, այն չպետք է հաջողություն ունենա և սովորաբար չի ունենա։ Մի վախեցեք ձեզ վրա հարձակվող թշնամիներից, վախեցեք ձեզ շողոքորթող բարեկամներից։ Շողոքորթել նշանակում է ասել մարդուն հենց այն, ինչ նա մտածում է իր մասին։ Մեզ բոլորիս, ով էլ որ լինենք, մսագործ, հացթուղթ, թե իր գահին բազմած թագավոր, բոլորիս դուր են գալիս մեզանով հիացող մարդիկ։ Եղեք անկեղծ ձեր գնահատականում և շռայլ գովեստում, և մարդիկ հիշողության մեջ կպահեն ձեր խոսքերը, կփայփայեն դրանք և կկրկնեն ողջ կյանքի ընթացքում, կկրկնեն շատ տարիներ անց, երբ դուք դրանք մոռացած կլինեք։ Անհրաժեշտ է կարողանալ հասկանալ ուրիշի տեսակետը և իրերին նայել նրա և քո տեսակետից։ Ասեք նրան, որ մարդիկ ուրախությամբ անեն այն, ինչ դուք եք առաջարկում։ Դեպի մարդու սիրտ տանող ամենաստույգ գուղին նրա հետ զրույցն է այն մասին, ինչը նա ամենից շատ է գնահատում։ Ամուսնությունը ոչ այլ ինչ է, եթե ոչ առօրյա դրվագների մի շարք։ Եվ վայ այն ամուսնական զույգերին, որոնք հաշվի չեն առնի այդ հանգամանքը։ Երբևէ մտածել եք այն մասին, որ շունը միակ կենդանին է, որին պետք չէ աշխատել ապրելու համար։ Հավը պետք է զուացի, կովը կածտա, դեղցանիկը երգի,
իսկ շունը ապրուստ է վաստակում միայն իր սերը տալով։ Ահա թե ինչու են շներն այդպիսի սեր վայելում, գրում է Դեյլ Քարնեգին։ Մեզ տեսնելով նրանք հայտնում են իրենց ուրախությունը հնարավոր բոլոր միջոցներով։ Այդ պատճառով շատ բնական է, որ մենք էլ ենք ուրախանում նրանց տեսնելիս։ Մարդու խառնվածքն ըստ նրա ստորագրության։ Գրաֆոլոգիա գիտությունը, որն ուսումնասիրում է ձեռագրի կապը խառնվածքի հետ, պարզել է, թե ինչ է ասում մարդու մասին նրա ստորագրությունը։ Դեպի վեր ուղված ստորագրություն. լավատեսություն, էներգիայով լի, նպատակասլացություն, կրեատիվություն կամ ստեղծարարություն։ Ուղիղ ստորագրություն. Հավասարակշռություն, զսպվածություն։ Դեպի ներքև ուղղված ստորագրություն, վատատեսություն, թույլ կամք։ Երկար ստորագրություն, խելամտություն, համառություն, ճանասիրություն։ Կարճ ստորագրություն, արագ արձագանք, անհամբերություն, թույլ կենտրոնացում։ Մեծատար սկզբնատարերով ստորագրություն, կամակորություն, բարձր պահանջկոտություն։ Նույն չափի տարերով ստորագրություն, համեստություն, ոչ հավակնոտություն։ Փոքր տարերով ստորագրություն, ռացիոնալություն, տնտեսելու ունակություն, կոնկրետություն, կենտրոնացում։ Շատ մանր տարերով ստորագրություն, եսասիրություն, ժլատություն։ Մեծ տարերով ստորագրություն, երազգոտություն, անկախություն, միամտություն, ոչ պրակտիկություն, հեշտ վստահելու միտում, բարություն։ Զարդարանքներով ստորագրություն, պարծենկոտություն, իրականությունը գունազարդելու պահանջմունք, ոչ անկեղծություն։ Այսպես ասած, կոմպակտ ստորագրություն, նշանակում է նա մարտավար է, այսինքն ստրատեգ։ Ուժեղ սխմելով ստորագրություն, էքստրավերտ, ձգտում դեպի կյանքի նյութական կողմը։ Թույլ, անհավասար սխմելով ստորագրություն, անվստահություն, ավելորդ ինքնակնադատության հակվածություն։ Ներքևից ընդգծված ստորագրություն, ինքնասիրություն, հասարակական կարծիքից կախվածություն, նեղացկոտություն։ Վերևից ընդգծված ստորագրություն, ինքնահավանություն, հպարտություն, մեծ ձեռքբերումների ձգտում։ Վրան գծված ստորագրություն, սեփական անձից դժգոհություն, ինքնակնադատություն, կասկածամտություն։ Վերջում կետով ստորագրություն, կարգապահություն, կատարողականություն։ Կետով սկզբից ստորագրություն, նախքան մտածածն իրագործել սկսելը, սպառիչ տեղեկություն ստանալու ձգտում։ Նյութի տեքստային տարբերակը կարող է գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Մարկ Ցուկերբերգի 10 միտք, որոնց անհրաժեշտ է ուշադրություն դարձնել։ Entertrank Այքը կազմել է Facebook սոցիալական ցանցի հիմնադիր Մարկ Ցուկերբերգի 10 մտքերի ցանկը, որոնց անհրաժեշտ է ուշադրություն դարձնել։ Շատ արագ փոխվող աշխարհում միակ մարտավարությունը, որը երաշխավորված ձևով կապահովի պարտություն, ռիսկի չդիմելն է։ Հարցն այն չէ, թե ինչ ենք մենք ցանկանում իմանալ մարդկանց մասին, հարցն այն է, թե ինչ են ցանկանում մարդիկ պատմել իրենց մասին։ Facebook-ի կոդը ես իրականում գրել եմ հանրակացարանում և այն աշխատացրել եմ իմ սենյակից։ Ամսական $85 դիմաց ես վարձում էի սերվեր և իմ ծախսերը փոխհատուցում էի կայքում գովազդի միջոցով։ Մինչև այժմ մենք դրանով ենք աշխատում։ Ձեր տան բակում մահացող սկյուռիկը կարող է այդ պահին ավելի կարևոր լինել, քան Աֆրիկայում մահացող մարդիկ։ Արագ շարժվեք, փոխեք ամեն ինչ։ Իհարկե տարօրինակ է հնչում, բայց ավելի լավ է, ես լինեմ այնպիսի մարդկանց շրջապատում, ովքեր մեզ թերագնահատում են։ Դա դրդում է այնպիսի բան անել, որը կհիացնի, կցնցի նրանց։ Մարդը կարող է հանճար լինել կամ տիրապետել բոլոր անհրաժեշտ հմտություններին, բայց եթե ինքն իր նկատմամբ հավատ չունի, նա ամբողջությամբ չի դրսևորի իրեն։ Մարդկանց հետաքրքիր չէ, թե ինչ են պատմում քո մասին կինոյում, կամ նույնիսկ այն, թե ինչ ես ասում դու ինքդ։ Նրանց հետաքրքիրը, թե ինչ ես դու անում։ Երբ դու սիլիկոն է հովտում ես, քեզ թվում է, թե դա հենց այն տեղն է, որտեղ դու պետք է աշխատես,
բայց դա այդպես չէ։ Եթե ես այժմ սկսեի կարիերաս, ես կաշխատեի Բոստոնում։ Սիլիկոնե հովիտը իմ կարծիքով կենտրոնացած է կարճաժամկետ ապագայի վրա, իսկ դա ինձ դուր չի գալիս։ Գրեթե ամեն օր ես ինձ հարց եմ տալիս. Արդյոք ես անում եմ ամենակարևորը բոլոր հնարավորներից։ Եթե հասկանում եմ, որ աշխատում եմ ամենաեական խնդրի վրա, որի լուծման գործում կարող եմ օգտակար լինել, հաջույք եմ ստանում ծախսված ժամանակից։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Միլիարդատեր Սթիվ Ջոբսի վերջին բառերը ստիպում են մտածել կյանքի իմաստի մասին։ Աշխարհի ամենահարուստ մարդկանցից մեկը մահացավ 56 տարեկանում ենթաստամոքսային գեղձի քաղցկեղից, և ահա նրա վերջին բառերն էին. Ես ասել եմ հաջողության գագաթնակետին գործարար աշխարհում, և ուրիշների աչքերում իմ կյանքը հաջողության մարմնացումն է, սակայն բացի աշխատանքից ես քիչ ուրախություն ունեմ. Վերջի վերջո հարստությունը պարզապես փաստ է, որին ես սովորել եմ։ Այս պահին, երբ ես հիվանդ վիճակում պառկած եմ անկողնում ու հիշում եմ իմ ողջ կյանքը, ես հասկանում եմ, որ իմ ունեցած ողջ ճանաչումն ու հարստությունն անմիտ են ու զուրկ որևէ իմաստից, անխուսափելի մահվանն ընդառաջ։ Երբ մթության մեջ ես նայում եմ կենսաապահովման սարքի վրա վառվող կանաչ լույսին և լսում բնորոշ մեխանիկական ձայնը, ես զգում եմ մահվան մոտալուտ գալը ու Աստծո շնչառությունը։ Այժմ, երբ մենք բավականաչափ փող ունենք, ժամանակն է մտածել կյանքում բոլորովին այլ հարցերի մասին, որոնք հարստության հետ որևէ կապ չունեն։ Դուք կարող եք ինչ-որ մեկին բարձել, որ ձեր փոխարեն մեքենա վարի, բայց դուք ձեր ողջ փողերով հանդերձ չեք կարող որևէ մեկին բարձել, ով ձեր փոխարեն կկրի այդ հիվանդությունը։ Կարելի է գտնել և գնել նյութական բաներ, բայց կա մի բան, որ չի կարելի գտնել ու գնել, երբ այն կորսված է, չի կարելի գնել կյանքը։ Ձեզ երես տվեք և հարգեք ուրիշներին։ Որքան մենք մեծանում ենք, այնքան ավելի խելացի ենք դառնում, և աստիճանաբար հասկանում ենք, որ $30 արժողությամբ ժամացույցն ու այն մեկը, որ $300 արժե, միևնույն է, ժամանակն են ցույց տալիս։ Հետներս $30 դրամապանակ կվերցնենք, թե 300 մեկ է, քանի որ երկուսն էլ նույն քանակի գումար են տեղավորում իրենց մեջ։ Երթևեկենք մենք $150,000 արժողությամբ ավտոմեքենայով, թե 30,000-անոցով, ճանապարհն ու տարածությունը միատեսակ են, և մենք միատեսակորեն ենք հասնում նշանակված վայրին։ Եթե մենք $300 արժողությամբ խմիչ խմենք կամ $10 գինի, հաճույքը միևնույնը կլինի։ 300 քառակուսի մետր մակերեսով տանը մենք նույնքան միայնակ ենք, որքան 3000 քառակուսի մետրանոցում։ Ձեր իրական ներքին երջանկությունն այս աշխարհի նյութական բաներից չի գալիս։ Եթե դու թրչում ես բիզնես դասով կամ էկոնոմով ու ինքնաթիռն ընկնում է, ապա դու էլ հետն ես ընկնում։ Կյանքում շատ ավելի կարևոր բաներ կան։ Հնարավոր է ինչ-որ մեկի համար դրանք հարաբերություններն են, ուրիշների համար արվեստը կամ մանկական երազանքները։ Հարստության հետևից անընդհատ վազքը մարդուն վերածում է խամաճիկի։ Դա նաև ինձ հետ պատահեց։ Աստված մեզ զգացմունքներով է օժտել, որ մենք կարողանանք մեր մտերիմներին մեր սիրո մասին պատմել։ Հարստությունը, որ ես կուտակել եմ իմ կյանքում, ես ինձ հետ տանել չեմ կարող։ Այն, ինչ ես ինձ հետ կտանեմ, սոսկ սիրո հետ կապված հիշողություններն են։ Ահա իսկական երջանկությունը, որը պետք է ձեզ հետևի, ուղեկցի, ձեզ առաջ գնալու հույսեր տա։ Ձերնունակ է հաղթարել հսկայական տարածություններ, կյանքը սահմաններ չունի, հասեք այն բարձունքներին, որոնց ձգտում եք, գնացեք այնտեղ, ուր ձեր սիրտն է կանչում, այդ ամենը ձեր ձեռքերում է։ Մեր բաց թողած նյութական բաները դեռ կարելի է գտնել, աշխատել, վաստակել, փնտրել ու գտնել, բայց կա մի բան, որը երբեք չես գտնի, եթե այն կորցրել ես, դա կյանքն է։ Կարևոր չէ, թե դուք հիմա քանի տարեկան եք և ինչի եք հասել,
մեզ բոլորիս համար էլ վրա է հասնելու այն օրը, երբ վարագույրը կիջնի։ Ձեր գանձն ընտանիքի, սիրելի, մտերիմների, ընկերների հանդեպ սերն է։ Պահպանիր քեզ և հոգ տար ուրիշների մասին։ Եվ այսպես, ուսով եմ դուք հասկանում եք, որ երբ դուք ընկերներ ունեք, կամ ինչ-որ մեկը ում հետ կարելի է խոսել, ապա դա իսկական երջանկություն է։ Ձեր երեխաների մեջ մի դաստիարակեք հարուստ լինելու ձգտումը։ Դաստիարակեք նրանց այնպես, որ նրանք ձգտեն երջանիկ լինել։ Դրա համար էլ, երբ նրանք մեծանան, նրանք կիմանան իրերի արժեքը, այլ ոչ թե գինը։ Կերակուրը կերեք դեղի պես, հակառակ դեպքում դուք դեղը կուտեք սնունդի պես։ Նրանք, ովքեր ձեզ սիրում են, երբեք ձեզ չեն լքի, նույնիսկ եթե նրանց ձեզնից հրաժարվելու 100%-անոց պատճառ ունենան։ Նա միշտ մի հաստատուն պատճառ կունենա ձեզ չլքելու։ Մեծ տարբերություն կա մարդ լինելու ու մարդկային լինելու միջև։ Եթե դուք ուզում եք արագ գնալ, գնացեք միայնակ։ Սակայն եթե դուք ուզում եք հեռուն գնալ, գնացեք միասին։ Ոսկե բառեր, որոնք արժե հաճախ լսել։ Գնահատեք կյանքը և ձեր մտերիմներին։ Օգտվում էի 168-ից։Որտաս բաները չեն անում խելացի մարդիկ։ Ինչ եք մտածում, երբ ինչ-որ մեկի մասին ասում են, որ նա խելացի է։ Հավանաբար մտածում եք, որ նա ունի բարձր ինտելեկտ։ Խելացի մարդիկ միշտ կամ գրեթե միշտ լինում են հիմնականում աշխատասեր և շնորհակալ։ Իրենք իրենց պատկերացնում են որպես աշխարի մի փոքր մասնիկ և գիտակցում, որ կարող են մեծ ծրագրեր իրականացնել։ Նրանք չեն անում հետևյալ քայլերը։ Նրանք թույլ չեն տալիս, որ անցյալում թույլ տրված սխալները խանգարեն իրենց ներկայում։ Խելացի մարդիկ գիտեն, որ հաղթանակն առանց խոչընդոտների չի տրվում։ Նրանք անցյալը թողնում են հենց անցյալում, գիտակցելով, որ ինչ եղել է, եղել է։ Նրանք իրենց սխալները համարում են լավ հնարավորություն աճելու և ավելի լավը լինելու համար։ Նրանք չեն կենտրոնանում բացասական բաների վրա։ Խելացի մարդիկ գիտեն, որ իրենք իրենց մտքերի ենթակայության տակ են։ Իրենց մտքերը նրանք կենտրոնացնում են միայն դրական երևույթների վրա։ Նրանք գիտեն, որ կյանքը կարող է ավելի թեթև լինել, երբ սկսեն օգտագործել իրենց երազելու, ստեղծագործելու և սիրելու հնարավորությունը։ Նրանք չեն փախչում իրենց խնդիրներից։ Բոլոր մարդիկ էլ միշտ ունեն, ունեցել են և կունենան խնդիրներ։ Խնդիրներ կարող են լինել աշխատավայրում, կարող են լինել ֆինանսական, ընտանեկան և առողջական։ Խելացի մարդիկ այդ ամենն ընդունում են որպես մարտահրավեր և փնտրում այդ խնդիրների դիվանագիտական լուծումը։ Յուրաքանչյուր խնդրի դեպքում նրանք մի լավ խորը շունչ են քաշում և շարունակում կյանքը։ Նրանք քաջություն ունեն դեմ գնալ ամեն տեսակ խնդիրների։ Նրանք ունակ են յուրաքանչյուր խնդրի նայել որպես ավելի լավը լինելու հնարավորության։ Հաջորդը, նրանց չի հուզում, թե իրենց մասին ինչ են մտածում մյուսները։ Խելացի մարդիկ թույլ չեն տալիս, որ այլ մարդկանց բացասական կարծիքները իրենց հետ պահեն լիարժեք երջանիկ լինելուց և հաջողություններից։ Աշխարհը լիքն է ցինիկ անտանելի մարդկանցով, բայց խելացիները նրանց այսպես ասած մի կողմ են դնում։ Նրանք փորձում են շրջապատված լինել խելացի մարդկանցով, ովքեր իրենց հետ կիսում են արժեքները։ Այսպիսի ասացվածք կա. «Եթե դու ամենախելացին ես այդ սենյակում, նշանակում է սխալ տեղում ես»։ Նրանք ժամանակ չեն կորցնում։ Խելացի մարդիկ անիմաստ չեն վատնում ժամանակը։ Նրանք իրենց սովորությունները դարձնում են ավելի արդյունավետ և անում այնպես, որ դրանք իրականություն դառնան ավելի հեշտությամբ։ Անիմաստ առաջադրանքներին ժամանակ չեն տրամադրում։ Միևնույն ժամանակ գիտակցում են, որ չի կարելի անընդհատ աշխատել, ուղեղն էլ հանգստի կարիք ունի։ Նրանք չեն սպասում ակնթարթային հաճույքների։ Խելացի մարդիկ հասկանում են, որ լավ իրադարձությունները տեղի են ունենում բոլոր այն մարդկանց կյանքում, ովքեր գիտեն սպասել։ Այսօր աշխարհն ապրում է այնպիսի ժամանակներ, երբ լավ իրադարձությունները լինում են ակնթարթային, այլ խոսքով ասած, սպասում ենք, որ ամեն ինչ տրվի արագ և հեշտությամբ։ Հաջորդը, նրանք չեն կենտրոնանում այնպիսի բաների վրա, որոնք անվերահսկելի են։ Կան մարդիկ, ովքեր կարող են օրերով կենտրոնանալ այնպիսի երևույթների վրա, որոնք վերահսկելի չեն։ Խելացի մարդիկ այդ ամենին հանգիստ են վերաբերվում և կենտրոնանում են այն բանի վրա,
ինչը իրենց ձեռքում կարող է վերահսկելի լինել։ Նրանք գիտակցում են, որ մտքի խաղաղությունը իմաստության մարգարիտ է, եւ փորձում են առավելագույնս օգտագործել այդ, այսպես ասած, պարգևը։ Հաջորդը, նրանք իրենց ժամանակը չեն կորցնում այնպիսի մարդկանց վրա, ովքեր կարող են խանգարել։ Խելացի մարդիկ շրջապատում փնտրում են այլ խելացի մարդկանց։ Նրանք ժամանակ են տրամադրում ընտանիքին, ընկերներին, ծանոթ մարդկանց, ովքեր կյանքի իմաստն ըմբռնում են այնպես, ինչպես իրենք։ Նրանք գիտակցում են, որ ժամանակը սահմանափակ է, գնահատում են այն եւ հեռու մնում բացասական մարդկանց ներկայությունից։ Այսպիսի մարդիկ իրեն ժամանակի մեծ մասն անցկացնում են դրական, ինտելեկտուալ եւ կենսուրախ մարդկանց հետ։ Հաջորդը, նրանք ինքնակոչ չեն։ Երբեք չեք լսի, որ խելացի մարդն ասի «ես խելացի եմ»։ Պատճառն այն է, որ խելացի մարդիկ ավելի զուսպ են լինում։ Նրանք հպարտանում են իրենց զսպվածությամբ, չեն հպարտանում իրենց հաղթանակների եւ ձեռքբերումների համար։ Եվ վերջինը, նրանք չեն մոռանում ասել «շնորհակալություն»։ Շնորհակալություն հայտնեք, սա շատ կարեւոր է։ Իհարկե, եթե ուզում եք խելացի երևալ, խելացի մարդիկ հավատում են իրենց ուժերին եւ գիտեն, որ մի հասարակ արարքով, օրինակ անծանոթ մարդուն ժպտալով, կարելի է փոխել իրենց եւ ինչ-որ մեկի կյանքը։ Բարձ հոգեբանական հնարքներ, որոնք իսկապես աշխատում են։ Գոյություն ունեն բազմաթիվ հոգեբանական հնարքներ, որոնց մասին մեկ գիրք չէ, որ գրվել է, եւ մեկ դասախոսություն չէ, որ կարդացվել է։ Նրանցից շատերն իսկապես օգնում են պրոֆեսիոնալներին աննկատ մանիպուլյացիայի ենթարկել մարդկանց, կամ իրենց օգնում են խուսափել ուրիշի ազդեցությունից, բայց ինչ հնարքներից են ամենից հաճախ օգտվում հասարակ մահկանացուները։ Ներկայացնում ենք տարբեր մասնագիտությունների տեր մարդկանց կիրառած հոգեբանական հնարքները, որոնք իսկապես աշխատում են։ Երբեք տղամարդուն մի ասեք, իսկ դու չէիր կարող։ Այդպես նա հարցը որպես տեսական կընկալի։ Օրինակ չի կարելի ասենք տալ հետևյալ հարցը. «Իսկ դու չէիր կարող զանգահարել հարևաններին»։ Քանի որ «այո» պատասխանը կնշանակի «այո, տեսականորեն ես կկարողանայի դա անել»։ Դրա համար էլ այսպիսի քողարկված խնդրանքն ավելի լավ է վերաձևակերպել հետևյալի. «Խնդրում եմ զանգիր հարևաններին»։ Երկրորդ, եթե դուք ուզում եք, որ ինչ-որ մեկն իրեն անհարմար կամ անհարմարավեց կա, խոսակցության ժամանակ պարբերաբար նայեք նրա ճակատի մեջտեղը։ Երրորդ, եթե ձեր զրուցակիցը խուսափում է հարցից կամ ինչ-որ բան մինչև վերջ չի ասում, պարզապես զրույցի ընթացքում դադար տվեք, շարունակելով միևնույն ժամանակ նայել մարդու աչքերին։ Նա անհարմար կզգա խոսակցությունն ընդմիջելու համար և կշարունակի խոսել։ Հնարավոր է միևնույն ժամանակ նա ավելի մանրամասն կբացահայտի այն, ինչ պետք է, կամ կասի ճշմարտությունը, եթե խափում է, ենթադրելով, որ ձեր լռությունն ու անքթիթ հայացքը նշան են այն բանի, որ դուք ամեն ինչի մասին գլխի եք ընկել։ Եթե դուք ուզում եք ինչ-որ մեկի հետ հարաբերություններ կարգավորել, ասենք գրասենյակում, պարզապես այդ մարդուն ինչ-որ բան պատմելու, բացատրելու խնդրանքով դիմեք, անգամ եթե դուք գիտեք պատասխանը։ Դա կփոխի նրա վերաբերմունքը ձեր նկատմամբ դեպի լավը։ 5-րդ, հարց տալով պետք է աննկատ գլխով անել։ Հավանաբար այդպես դուք կստանաք հաստատական պատասխան։ Զգույշ եղեք, այդպիսի հնարքից ամենից հաճախ օգտվում են հասարակական սննդի բնագավառի աշխատակիցները, որպեսի հաճախորդներն ավելի շատ պատվիրեն կամ ավելի թանկարժեք ճաշատեսակներ ընտրեն։ Հաջորդը, եթե մարդը կենտրոնացած է ինչ-որ աշխատանքի վրա, օրինակ հեռախոսով լուրջ խոսակցություն է վարում, դուք կարող եք մեկնել ձեր ձեռքը և նա ձեզ կտա այն, ինչ այդ պահին պահում է ձեռքերում։ Հնարավոր է նա հետո նույնիսկ չի հիշի այդ մասին։ Հնարքը կարող է նաև հակառակ էֆեկտն ունենալ։ Կարելի է նրան ինչ-որ բան տալ և նա դա չնկատի։ Բավական է պարզապես հենց այնպես ասել զրուցակցին, որ նա ինչ-որ բան չի կարող անել, և վերջինս բոլոր ջանքերը կկործադրի հակառակ նապացուցելու համար։ Հաջորդը, եթե մարդու հետ խոսակցության ժամանակ պարբերաբար աննկատ գլուխդ տարուբերես, զրուցակիցդ ավելի ընկալունակ կդառնա քո բարերի նկատմամբ, անգամ չգիտակցելով, թե դա ինչու տեղի ունեցավ։ Հաջորդը, եթե ընդհանուր առմամբ այլ մարդու առաջարկությունը ձեզ ձեռք է տալիս, բայց դուք ցանկանում եք ավելին ստանալ, պարզապես մի փոքր հիասթափված տեսք ընդունեք։ Օրինակ, դա կարող է աշխատել բարձր գնի
կամ ցածր աշխատավարձի պարագայում։ 10-րդ. Այն պահին, երբ զանգում է զարթուցիչը, պետք է մեկ վայրկյան կտրուկ բարձրանալ, ծխմել բռունցքները ու գոռալ «Այո»։ Ասես դուք ֆուտբոլիստ եք, ով հենց նոր է գոլ խփել։ Դա տարօրինակ է, բայց դուք նույն վայրկյանին կարողանաք ու հեշտությամբ վեր կգնաք անկողնուց։ Հաջորդը. Եթե դուք շարունակ անհանգստանում եք, փակել եք արդյոք դուռը կամ անջատել եք արթուկը, պարզապես նշված գործողությունները կատարելիս արտաբերեք ինչ-որ աբսուրդ արտահայտություն, ամեն օր տարբեր։ Հերթական անգամ մտածելով փակված դռան կամ անջատված արթուկի մասին, դուք կհիշեք, որ արտաբերել եք այդ տարօրինակ արտահայտությունը ու կհանգստանաք։ Հաջորդը. Եթե մարդը ողջ ուժերով ձեզ փորձում է ներքաշել մեծ վեճի կամ սկանդալի մեջ, պարզապես նրան ինչ-որ հաճելի բան ասեք, դա նրան սարսափելի կգազազեցնի։ 13. Եթե դուք աշխատում եք թիմում ու թիմում կա հատկապես ծույլ մասնակից, նրան մի տվեք «Արա, այսինչ բանը ձևակերպմամբ առաջադրանք»։ Այն փոխարինեք «Սկսիր սրանից» արտահայտությամբ։ Այդպես զուտ հոգեբանորեն թվում է, թե քիչ աշխատանք կա անելու, քանի որ պետք է ինչ-որ փոքր բանից սկսել։ Իսկ հետո, երբ նա դա կանի, օգտագործեք «Շատ լավ է, շարունակիր» արտահայտությունը։ Հավանական է, որ այդ դեպքում նա հաջողությամբ կավարտի աշխատանքը, քանի որ այդպես նրան կթվա, որ քիչ աշխատանք է մնացել անելու։ Հաջորդը. Հրապարակային ելույթների ժամանակ միշտ ձեզ հետ մեկ շիշ ջուր վերցրեք։ Եթե դուք զգաք, որ մոռացել եք տեքստը, պարզապես մի երկու ումպ ջուր խմեք, և ոչ ոք չի նկատի, որ իրականում դադարն առաջացել է մոռացված տեքստի պատճառով։ Հաջորդը. Եթե մետրոյի մեջ ձեզ ակնդետ ինչ-որ մեկը նայում է, սկսեք նայել նրա կոշիկներին, մի հանձնվեք, հավատացեք, դա նրան խելքահան կանի։ 16-րդ. Եթե դուք շատ եք հուզվում ամեն անգամ, երբ տեսնում եք ձեր ծանոթներից մեկին, ի վերջո այդ մարդը նույնպես կսկսի անգիտակցաբար հուզվել ձեզ հետ հանդիպելիս։ Հաջորդը. Եթե դուք դժգոհ եք ինչ-որ մեկից, բայց չեք ուզում բառացի ուղղակիորեն նրան ինչ-որ բանում մեղադրել, անցեք անուղղակի խոսքի, օրինակ՝ «Դու չես փակել պատուհանը» արտահայտությունը կարելի է փոխարինել «Պատուհանը բաց է մնացել» ձևակերպմամբ։ Հաջորդը. Եթե դուք վատ եք քնել, վստահ ու հաստատակամ ձեր ուղեղին ասեք. «Ես լավ եմ քնել»։ Տարօրինակ է հնչում, բայց եթե դուք իրականում վստահ եք ձեր բառերի մեջ, դա կատարյալ դրական արդյունք կտա։ Եվ վերջինը. Մարդիկ ամենից լավ հիշում են այն, ինչ տեղի է ունեցել օրվա սկզբում և վերջում։ Այն ամենը, ինչ տեղի է ունեցել այդ կետերի արանքում, լղոզված է ընկալվում։ Այդ պատճառով էլ հարցազրույցը նշանակեք կամ շատ վաղ, կամ շատ ուշ, որպեսզի լավ հիշվեք գործատուի կողմից ու չկորչեք մնացած թեկնածուների շարքում։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Հաջողություններ ձեզ։